Martin Leiweng. Բարիերեկո, բարիերեկո, սիրելի ուսուցասի հեռուստադիտողներ, իրականում հայ հեռուստադիտողներ են, բարիերեկո արգելիներս, այսօր կրկին երկուշաբթյա ծանր աշխատանքային օր եւ ծանր աշխատանքային օրերը միշտ ունեն լավ ու դրական ու ֆանտաստիկ ավարտ, այսօր մեր Zoom Room-ի եթերում հանդիպում ենք Սուրեն Ալոյանի հետ, դասարան գիտակրթամշակութային դասարան եմ, գիտակրթամշակութային կայքի համահիմնադիր, հիմնադիր, բարիերեկո Սուրեն ջան, շնորհակալություն, որ որոշեցիր ընդունել հրավերը ու մասնակցել, այսօր շատ հետաքրքիր զրույց եմ ակնկալում. Ողջույն Արտակ ջան, ողջույն բոլոր մեզ հետևորդներին, միանշանակ խոսելու են կրթությունից եւ հետեւաբար պիտի լինի շատ հետաքրքիր։ Արտակ ջան, ես էլ շատ շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Գիտեմ, ուզում եի հարցնել, հիմա մենք նաեւ Facebook-յան եթերում ենք, ես որտեղից ինքս հարցնեմ։ Մեր Facebook-յան էջի եթերում ենք, ես զուգարնեմ, իդեպ եթե ահա եթե ընթացքում հարցեր կլինի, ես առաջարկում եմ, որպեսզի մեր հետևորդները հարցերը գրեն, ես անպայման կբարձրաձայնեմ, կանդրադառնանք այդ հարցին, ու ոնց որ ավանդույթի համաձայն ես ուզում եմ սկսել, ցենց ավանդական արդեն դարձած, միշտ սկսում եմ իմ հյուրին հարցնելուց, թե որտեղից եկավ, ոնց սկսվեց այս ամեն ինչը ու ուրա գնում։ Սուրեն ջան, խնդրեմ պատմես մի քիչ քո մասին եւ ոնց եղավ, որ 12, չէ, 12 տարի առաջ ծնվեց դասարան ԵՄ-ը եւ ընթացքի մասին խոսանք, մի քիչ քո մասին եւ դասարան ԵՄ-ի ծնունդի մասին, հա։ Շատ լավ, սիրով ասեմ, որ ինքս իմ կյանքի ընթացքում տարբեր կրթական խողովակներով անցա, առաջի հերթին դպրոց, հետո բակալավրիատ համալսարան, հետո շարունակեցի կրթությունս Հայաստանում արդեն մագիստրատուրա, հետո մեկնեցի Գերմանիայի Դաշնային Հանրապետություն Public Administration սովորեցի, հետո Ունգարիա եւ վերջում ավարտեցի մարդկային ռեսուրսների կառավարում Միացյալ Նահանգներում եւ այդ ամբողջ ընթացքում անընդհատ տարբեր կրթական խողովակներով անցնելիս սկսեցի ավելի լավ հասկանալ կրթության կարևորությունը, դերը, եւ երբ 2009 թվականին Միացյալ Նահանգներից վերադարձա, արդեն գաղափար կար, որ ստեղծել մի NPC կրթական հարթակ, օգտագործել էլեկտրոնային խողովակները այն տարբերակով, որ Հայաստանի ցանկացած ընտանիք, որտեղ կա դպրոցակ երեխա, կարողանանք այդ ինտերնետ, այսպես ասած, խողովակների միջոցով անկախ իրանց աշխարհագրական դիրքից, որտեղ կապրեն, սոցիալական կարգավիճակից, մենք այդ խողովակը օգտագործենք, որպեսզի կարողանանք այդ խողովակի միջոցով որակով կրթություն փոխանցենք։ Եվ կներես, խնդրում եմ ուշադրություն դարձնեք, որ այս process-ը տեղի ունեցել 12 տարի առաջ, ոչ հիմա, ոչ պանդեմիայա, 12 տարի առաջ, այդ շատ կլուչևոր կարևոր է, որովհետև ասում եմ, այտենց մեկ-մեկ velocity dibim style։ Իրականում երբ 12 տարի առաջ սկսեցի խոսել այս ամեն ինչից, դասանից, որևէ մեկը համարյա չէր հավատում այս գաղափարի իրականացմանը, որովհետև խոսում էին, որ 10 տարի հետո կարելի է հասնել այսպես արդյունքի, ու ինձ ասում էին, ախորպես ինչ ես խոսում, ի՞նչ 10 տարի հետո մեր երկրում մի տարվածքի հետո մարդ չգիտի ինչ անելու եւ այլն, ի՞նչ 10 տարի։ Հետո երբ արդեն փորձաշրջանի հնարավորություններ ստացա 1-2 դպրոցում իրականացնելու եւ ստացա լավ արձագանքներ, հաջորդը եղավ այն, որ ինձ ասեցին, երբ պատկերացրեք 2009 թվականին մարտիկ հենց Facebook-ը չգիտեին ինչա, մենք արդեն խոսում էինք ժառանգակից կրթության տեխնոլոգիաների միջոցով նոր ինովացիոն կրթության մասին եւ այլն։ Հետո ինձ կանչեցին պետական օղակից, այսպես ասեմ, ասացին, մի խոսքով Հայաստանի Հանրապետությունում շուրջ 35,000 ուսուցիչ կա եւ միայն 5%-ն է, որ համակարգիչ է կիրառում իր կյանքում ու գիտի,
Հետևաբար բերեք այս ամեն ինչը չանենք, որտեղ անիմաստ է, մարդիկ չեն իմանում, կամպյուտեր չկա, ինտերնետ չկա, օգտագործել չգիտեն։ Ու իմ ընտրությունը հետևյալն է՝ կամ սպասել, երբ է այդ օրը գալու, կամ ամեն ինչ անել, որ այդ օրը ավելի շուտ գա։ Ու մենք ձևավորեցինք փոքր թիմ, մոբայլ թիմ, 5 հոգուց բաղկացած, ու 5.5 տարի, կարելի ասել, պատտվեցինք ամբողջ Հայաստանով, հանդիպելով, ու կարելի ասել շուրջ 34,000 ուսուցչի։ Եվ սկսեցինք սովորեցնել համակարգիչը միացնելուց, մինչև ինչպես օգտվել դասարանի ծրագրից, ու քանի որ Հայաստանում ուսուցիչների 45%-ն էլ 50 տարեկանից վերև են, մարդկանց շատ դժվար էր համակարգչի հետ հաշտվել, բայց մի լավ բան կար, օրինակ ուսուցիչները հատկապես ավագ սերնդի, որոնք շատ էին վախում տեխնոլոգիայից, վերջում ասում էին, պատկերացրեք էլի, օրինակ ասում էին սիրելի ուսուցիչներ, հիմա մաուսը վերցնում ենք, պահում ենք մայ կոմպյուտերի վրա, ասած վերցնում էին մարդիկ ու պահում էին մայ կոմպյուտերի վրա մաուսը։ Հետո հասանք արդեն նրան, որ օրվա վերջում ուսուցիչն ասում էր, վերջապես ես գնամ տուն ու թորանը սկսեմ, ես էլ գիտեմ ոնց օգտագործեմ այս գործիքը, ու մենք դրանից ավելի ենք թվեր ստանում։ Իրականում խնդիրը ու վախը դա չիմացության մեջ էր, մարդիկ իրացնում էին փչացնեն հեսա կոմպյուտերը, մի բան կանեն եւ այլն, հետո կամաց հաղթահարեցին այդ ամեն ինչը։ Եվ վերջապես մենք հասանք 2015-ին արդեն նրան, որ Հայաստանի բոլոր դպրոցները միացած էին դաս Հայաստանի Հանրապետության բոլոր հանրակրթական պետական դպրոցները միացած էին դասան հարթակին, եւ ուսուցիչները սկսեցին արդեն գործարկել։ Երբ ուսուցիչները սկսեցին կիրառել եւ ամենօրյա իրենց ինֆորմացիան ափդեյթ անեին համակարգ, ծնողների համար ինքը դարձավ ամենագրավիչ հարթակը, որտեղ վերջապես ծնողը հնարավորությունները daily ռեժիմով, ամենօրյա ռեժիմով տեսնել իր երեխայի ամբողջ կրթական գործընթացը, առաջադիմությունը, գնահատականը, տնայինը, բացակայությունը, ուսուցիչի կողմից արձագանքը, կարիք չկար վազել դպրոց, գնալ գալ, արին մի անգամ գնալ տարվա վերջում իմանալ ինչ վիճակա երեխայի մոտ եւ այլն։ Հետո 2016-ին դասանը ճանաչվեց աշխարհի 5 լավագույն նորաստեղծ կրթական ծրագրերից մեկը ՄԱԿ-ի շրջանակներում, եւ ինձ հնարավորություն տրվեց ավելի քան 12 երկրներում Հայաստանը ներկայացնել որպես keynote speaker, գլխավոր ելույթ ունեցող, որպես պոտենցիալ կրթություն արտահանող պետություն։ Սա իմ համար մի հատ մի ռոպե կներես, այդ հարցին կհասնենք, ես մի հատ ուզում եմ դեռևս մի քիչ էլ փորփրել էլի դասարանի մասով։ Ասեմ ինչի համար, որովհետև իհարկե այդ кайֆը այդ պահը, բայց զուտ տեխնիկապես, զուտ որպես մարքեթոլոգ եւ զուտ որպես ծնող, իմ համար շատ կարևոր է, որ իմ երեխայի դպրոցի հաճախումները ու ոչ միայն դպրոցի հաճախումները, նաեւ օրինակ տարբեր ցուցանիշներ, ես ոչ թե իմանամ երեխեն գնացել է դպրոց թե չի գնացել, այլ ես իմանամ իր ընդհանուր պատկերը, օրինակ գնացել է 18%-ով ինվոլվ ա եղել է ինչ ծրագրին, ասենք 75%-ով է ինչ ծրագրին ա մասնակցել։ Ես ուզում եմ այդ դասարանի մետրիկայից մի քիչ պատմես, որովհետև իմ կարծիքով դասանի ունիկալություններից մեկն էլ հենց այդ մետրիկան էր, որը հնարավորություն էր տալիս ծնողին այդ քո ասած real time հասկանալ, թե իր երեխան ոնց է ներգրաված կրթական process-ներին։ Արտակ ջան, դες իրականում մենք ինքներս ամեն օր սովորում ենք, միջի հիմա սովորում ենք, ոնց հասանք նրան, թե ինչպես կարողանանք վերլուծել տվյալները։ 2000 այ այդտեղից իրական էլի հետ պիտի գամ այդ կետին, երբ ճանաչվեցինք աշխարհի լավագույններից մեկը, ինձ հնարավորություն տրվեց նաև Harvard-ի համալսարանում հանդես գալ եւ ներկայացնել դասարանը պրոֆեսորա դասախոսական կազմի առջեւ, եւ պրեզենտացիայի օրը մի պրոֆեսոր կար, պրոֆեսոր Հուան, որը տվյալների վերլուծաբան էր ու ամենայն հավանականությամբ պատահական էր նաև այդտեղ, լսեց մեզ ու ասեց, տղեկ, ասեց, դուք նույնիսկ չգիտեք ինչ եք ստեղծել։ Ասեցի, ինչի, անգլերեն ես մասնասեմ, քանի որ ասում է հերոստատեսությունում չենք ծրկի, ասում է, you don't even know what you have created,
If you learn how to transfer this data into information, that will be a gold mine for your country. Ասում եմ, եթե դու սովորես այս ինֆորմացիան դարձ տեղեկատվություն, որը հավաքում ես դարձնես ինֆորմացիա, քո երկրի համար սա կարող է ոսկու հանքի նման լինի։ Այդ արտահայտությունը ասենց գլխիս մեջ կայծակի պես մտավ ու ասացինք դե սովորածա ինչ ես ասում, էլ ինչպես է դա կարելի անել։ Ինչ դա սկզբից չէր ուզում, որտեղ ժամանակ էր եւ այլն, բայց հետո հասանք նրան, որ ունեցանք փոքրիկ խումբ, որը մեզ սկսեց սովորացնել ինչ է նշանակում big data, ինչ է նշանակում կորելացիաներ, ինչ է նշանակում մի քանի տող ինֆորմացիան վերլուծել եւ ստանալ 15-20 տող արդյունք եւ այլն։ Եվ սկսեցինք խորանալ այդ ամենի ինչի մեջ, հասկացանք մյուս ամենակարևոր բանը, որ փոքր մակարդակից մինչեւ մեծ մակարդակ որևէ մեկը տվյալահեն քաղաքականություն չի վարում, ինչ է նշանակում data driven policy making, այսինքն օրինակ ծնողը իր երեխայի ապագան որոշելուց տվյալները հաշվի չի առնում։ Օրինակ, ենթադրենք իր երեխան սահքյան հումանիտար առարկաներից է լավ եղել, բայց ինչա իր ընտանիքում բոլորը բժիշկներ են, պետք է երեխան անպայման գնա դառնա բժիշկ կամ, չգիտեմ, հակառակը բնագիտություն։ Հա, եւ այլն, հաշվի չի առել երեխայի իրական ունակությունները եւ գնացել են ինչ որ տենց բան, հետ կամ ասենք բանը գերի են դարձել կրթական տրենդերի անպայման իրավաբան կամ տնտեսագետ պետք է դառնա, սա տեղ է այսօրվա ապագան եւ այլն։ Օրինակ ես էլ եմ այդպես գերի դարձել, գնացի տնտեսագետ դարձա, բայց եթե այսօրվա ունակություններն ունենայի, հաստատ գնայի տեխնոլոգի ուղությամբ եւ ոչ թե տնտեսագետ լինելու ուղությամբ։ Դա կամ ավելի կիրառելի գիտելիքներ ստանայի, որոնք իմ այսօրվա կյանքում ինձ ավելի օգտակար կլինեն։ Այս մասը կարելի է կտրել ու տենց շապկա էլ դնել։ Հա, ու սովորեցինք այդ ամենը։ Հաջորդը, որ փոքր մակարդակից ծնող ընտանիքի մակարդակից բարձրացանք, հասկացանք, որ պետությունը բացարձակ չի կարողանում տվյալային քաղաքականություն վարել։ Հիմա ես մի հատ օրինակ վերեմ, սիտուացիա մոդելավորենք։ Պատկերացրեք, վարչապետը կանչում է օրինակ կրթության նախարարին ու ասում է՝ «Նախարար ջան, ինձ մի հատ ասա, Հայաստանում քանի հատ օրինակ ավագ դպրոց կա»։ Այդ ավագ դպրոցներում ինչքան ուսուցիչ ունենք, այդ ուսուցիչներից ինչքանն է կին, ինչքան է տղամարդ, կանանցից ինչքանն է, որ 50 տարեկան ու վերև են, դոշակարուին մոտիկ են, ու ընդհանրապես ինչքան աշակերտ կա։ Էլ չեմ ասում, է հարցնել, որ աշակերտի ինչ ուղղվածությամբ զարգանում, ինչքան տոկոսն է մաթեմատիկական ուղղվածությամբ, չեմ ասում դժվար բաներ, այն պրիմիտիվը։ Ինչ էր անում նախարարը, հետ էր գալի իր նախարարություն, մի հատ շրջաբերական էր սարքում բոլոր մարզպետարաններին, բաներին եւ այլն, ասում էր, այսենց հանձնարարություն ունենք, պետքա այդ գնում էր մարզպետան, մարզպետարանները դբրոցներ, դբրոցները թղթի վրա լրացնում ու արվում էին մարզպետան, մարզպետանից քաղաք, քաղաքում մի հատ ինչ որ կենտրոն, այդ կենտրոնում մարդիկ պետք է սաղ տվյալները մի տեղ հավաքեին, որ դառնար միասնական, մի 6 ամիս հետո գայսեր ասում էր, «Շեֆ ջան, ի՞նչ մեծ որ հանձնարարություն էի տվել»։ Ասում է, «Որ մեկը, բան ասում է, հիմա ունեմ»։ Արդեն 6 ամսվա հնեցված ինֆորմացիա է։ Հա։ Դե այդ արանքում օրինակ քանի հատ ուսուցիչ տարիքը փոխվեց, գնաց, եկավ, մեծացավ, դուրս եկավ եւ այլն, կամ աշակերտ ոչ մի չկա։ Եթե հիմա պատկերացրեք, եթե ավելի մեծ, այն դուք տեսել եք մեր տվյալների բազան, պատկերացրեք այդքանը հավաքելու համար տարիների աշխատանք։ Հիմա մենք սովորեցինք պետության համար ժամանակը տվյալներ հավաքելու, տարիներից կրճատել վարկյանին եւ ռեսուրսներից, որ պետք է հարյուրավոր մարդիկ անեին այդ գործը, դարձնենք համակարգ, համակարգ։ Եվ ամենաբարձրանը հենց այդ է, համակարգ ստեղծելը, որտեղ հարյուրավոր, հազարավոր, իսկ մեր պարագայում մոտ 1.2 միլիոն մարդ ունի ինչ որ դերակատարում։ Եվ ամեն մեկը պետք է իր բոլտիկը պատտի, որ համակարգն աշխատի։ Բա ոնց անես, որ ամեն մեկին այդ բոլտ պատտելը շահագրգռող լինի, հետաքրքիր լինի, ծենադանի եւ այլն։ Սա համակարգն է, որը շատ բարդ է, բայց վերջապես մենք հասանք նրան, որ ունեցանք ամբողջությամբ աշխատող համակարգ։ Թույնա, ֆանտաստիկ է, ասենց հիմա բան եմ անում, շակաղում եմ, չգիտես ինչի։ Իրականում մի հատ ասենց մի բան էր, էլի ռիմարկա էլ, ու այդ դատաների ստացման ու այդ process-ների, այդ համակարգի ներդրման ճանապարհին
Ես ուզում եմ փաստեմ, որ դասարան EM-ը, եթե ոչ առաջինը, ապա գոնե առնվազն առաջիններից մեկն էր, ով որ education-ի մեջ սկսեց շատ ակտիվ օգտագործել gamification-ը։ Մինչև հիմա էլ, օրինակ, դասարան EM-ի կայքում կան ինչ-որ տենց basic խաղեր, որոնք որ ուսուցողական են։ Օրինակ, հիշում եմ ականաձերծման խաղ կար, արտակարգ իրավիճակների մասին խաղ կար, եթե չեմ սխալվում, մինչև հիմա էլ կա, չէ՞, որ ասում ա թե որ դեպքում երկրաշարժի դեպքում ինչ պետք է անել, չգիտեմ, ջրհեղեղի դեպքում ինչ պետք է անել ու կոնկրետ երեխայի օրինակով, ու եթե դու ճիշտ ես ընտրում, սխալ ես ընտրում, համապատասխանաբար ինչ-որ միավորներ ես ստանում, հա։ Ես կուզեմ մի քիչ այս իդեաների գեներացման եւ համապատասխանաբար ներդրումների, այդ իդեաների ներդրումների մասն էլ ասես, որովհետեւ կարծում եմ, որ սենց ասեմ, զարգացման հիմնական driver-ը լինում է հենց այդ նոր արարությունները, իսկ դա ռեալ 5 տարի առաջ ռեալ նոր արարություն էր, էլի։ Կուզեմ, որ դրա մասին էլ փոքրինչ ասես, ո՞նց են ծնվում այդ իդեաները, ո՞նց է իմպլեմենտացնում, ու ամենակարևորը իրանց արդյունքները, վստահորեն դուք ունեք չափումներ, թվով չէ, բայց գոնե ասենք արդյունքային ինչ-որ ցուցանիշներ։ Սիրով, թվով էլ ունենք իհարկե։ Տեսեք, Արտակ ջան, ուրեմն ո՞նց եղավ նաև այդ գաղափարը։ Դա երկրորդ ուղղությունն էր։ Այսօր դասանը 3 ուղղությունից է բաղկացած։ Առաջինը դա դպրոցների թափանցիկությունն ու կառավարման համակարգն է, անգլերեն կոչվում է LMS, Learning Management System։ Երկրորդը դա data collection եւ data analytics, տվյալների հավաքագրում եւ վերլուծություն։ Երրորդը gamified education, կրթության խաղայնացում։ Սա որտեղից եկավ։ Ուրեմն երբ սկսեցի ինքս անձամբ ճամփորդել մարզերով, գնալ հանդիպել աշակերտներին, ուսուցիչներին եւ այլն, ասենք մարզերում հատկապես, էլ օրինակ Երևանում լիքը ինչ-որ զբաղվելու բաներ կա։ Մարզերում շատ հաճախ երեխաների համար որևէ զբաղմունք չկա, հատկապես յուղերում, հատկապես սահմանամերձ յուղերում։ Ավելին ասեմ, չկան ուսուցիչներ, չեմ ասում, որակով ուսուցիչ, ասում եմ չկա ուսուցիչ, ֆիզիկապես մարդ չկա, ասենք գյուղապետի կինը ինչ կարա դասավանդում է եւ այլն։ Հիմա մենք եկանք մի գաղափարից, որ օքեյ, եթե գոնե այդ երեխան մի հատ հեռախոս ունենա, այսպես ասած access to internet, ինտերնետին մուտք, մենք կարողանանք իրան մի քիչ ավելի կրթությունը դարձնենք, հետաքրքիր, ավելի ժամանցային, ավելի խաղայնացված, որովհետև իրականում աշակերտի աչքերով, այո, աշակերտի համար կրթությունը պիտի բարդ լինի, եւ ընդհանրապես կրթությունը բարդ գործընթաց է, դժվար, հետևողական, բայց այդ չի նշանակում, որ ինքը պետք է հետաքրքիր չլինի, ժամանցային չլինի, fun, cool, entertaining, այսինքն երեխայի համար կրթվելու գործընթաց պետք է լինի ամենահետաքրքիրը, ամենաուրախը, որտեղ ինքը նոր հորիզոններ է բացահայտում, որովհետև ինքը նոր բաներ է սովորում, ու այդ ամեն ինչը իրան անընդհատ պետք է ճիշտ մատուցի։ Ու խաղերը դրա լավագույն մեխանիզմներից էին, որ մենք կարողացանք փոքր խաղերով, որոնք կոչվում են low intensity media, այսինքն դու օգտագործում ես քիչ անիմացիաներ, որտեղ քո նպատակը իրան ուղակի զբաղացնելը չի, այլ գրավիչ դարձնել, որ ինքը այդ խաղը խաղը անցնի ու ինչ-որ բան սովորի։ Մենք 60-ից ավել խաղ ստեղծեցինք in-house, որոնք ոչ միայն սովորացում են աշակերտին իր օրինակ առարկայական ինչ որ աշխարհագրություն, պատմություն, մաթեմատիկա, այլ նաև ինչ որ դպրոցում չի անցնում։ Երթևեկության կանոններից սկսած social inclusion, bullying, tolerance, արտակարգ իրավիճակների հետ կապված բազմաթիվ բաներ, հանդուրժողականություն, ինչպես ճանաչել եւ կառավարել սեփական հույզերը, ինչպես կարողանալ ներգրավվել հասարակության մեջ, diversity iron bar-ը մոռացա, որպեսի չլինեն տարբերություններ, հավասարություն լինի, ինչպես ճանաչել եւ շփվել հատուկ կարիքավոր մարդկանց հետ, սկսած ֆիզիկական խնդիրներ ունեցող մինչեւ մենտալ կամ ուղղակի, ասենք երբ լիքը երեխա Լիբանանից արտակախտեց Հայաստան, իրանք լեզու չգիտեին եւ գալիս էին ներգրավում էին դպրոցներ, ու ինքը համարվում է հատուկ կարիքավոր երեխա, որովհետեւ իրան պետք է մեկը, որ օգնի հասկանա ինչ են խոսում եւ այլն, հա։ Այս ամենը մենք փորձեցինք խաղերի ձևով մատուցենք, ու մենք ունենք խաղեր, որոնք մինչ օրս օրը 30-40 000 անգամ խաղում են աշակերտները։
Չէ, ֆանտաստիկ է, որտեղ ասում ես, գեյմիֆիկացիան իրականում հատկապես վերջի 5 տարվա տրենդն է, ընդհանրապես տեխնոլոգիական զարգացման մեջ գիտենք, թե խաղերը ինչ մեծ driver ունեն զարգացման։ Նայ, Սուրեն ջան, իրականում մի հատ էլի sense hard դասարանի հետ կապված ու հաջորդը արդեն կանցնենք այդ միջազգային մրցանակին, որը ստացել ես, խոսքը վերաբերում է նրան, որ զուտ որպես տեխնոլոգիական բիզնես, բոլորը մտածում են այնպիսի բիզնես, այնպիսի հարթակ, այնպիսի պլատֆորմ, այնպիսի կոմունիկացիա ստեղծել, որը որ շատ արագ իրան, ցենց ասած, retention-ը կապահովի, հա, ներդրումների վերադարձվելությունը կապահովի։ Հատկապես այն դեպքում, երբ որ հայաստանյան պայմաններում լավագույն երկարաժամկետ ռազմավարությունը 5 տարով սահմանափակվել է։ Հիմա դպրոցական տարիքը պայմանականորեն, ասենք, դապոստիմ 10 տարի, հա, չնայած օրինակ հիմա 12 ամյա կրթություն է, բայց 10 տարի, ու դուք ստեղծում եք մի հատ հարթակ, ներդրում եք անում մի հատ ուղղության վրա, որի retention-ը շատ երկար է ու դանդաղ, բիզնես տեսանկյունից նայելով։ Ուզում եմ հասկանամ, այդ ինչ մոտիվներ էր, որ ձեր համահիմնադիրներին, ձեր ընկերներին, ովքեր որ հավատում էին նախագծին, իրան ստիպեցին կյանքի կոչել, էլի, որովհետև վստահեցնում եմ, որ մի բան անել, որը որ գիտես 10 տարվա համար է, իրա ենթուզիազմը այլ է, եւ մի բան անել, որը որ գիտես, չգիտեմ, մի տարի հետո վերադարձվելություն ապահովում ես, այլ բան է։ Կուզեմ այդ հոգեբանական բարիերը ու այդ տրիգերը որտեղից եկավ, որ վսյոժը ձեր մոտ այդ իդեան դարձավ դոմինանտ, որտեվ այս իրականում mindset-ի խնդիր է, ոչ թե փողի, ոչ թե ինչ որ բանի, էլի, այ դրա մասին կուզեմ մի քիչ ասես, ասեմ ինչի համար, որովհետև իմ համար այս պահին շատ կարևոր է, որպեսզի Հայաստանում նենց մարդիկ լինեն, նենց ստարտափեր, նենց բիզնեսներ լինեն, որոնց որ mindset-ը կձևավորի 10, 20, 30 տարվա պերսպեկտիվա, որովհետև կարճաժամկետի համար մենք հիմա այդքան ժամանակ չունենք, որ կարճաժամկետի համար պլանավորենք, էլի։ Արտակ ջան, լավ հարց ես տալիս, փորձեմ մի քիչ հեռվից գամ, որ կարողանամ ճիշտ պատասխանեմ, էլի։ Տես, նախ մեկ-մեկ ինքս որ այդ հարցը ինձ տալիս, ասում եմ, կա աշխատանք, որ դու ես ընտրում, և կա գործ, որ ինքն է քեզ ընտրում։ Այս գործը ինքն է ինձ ընտրել։ Որովհետև ես առաջին անգամ 2009 թվականին, երբ որ եկա Միացյալ Նահանգներից, ինքս սենց բիզնեսի մտքերով ոգևորված էի, 1000 տեղ էի սովորել արդեն, և այդ ամենը որոշել էի փաթեթավորել, բիզնեսմեն դառնալ և այլն և այլն։ Հետո եկա ու սկսեցի պտտվել Հայաստանով, հանդիպել մարզերում, գյուղերում, աշակերտներին, մարդկանց, ու հասկացա, որ ինչ բիզնեսի մասին ընդհանրապես խոսքը։ Ու իմ մեջ շատ բան փոխվեց այդ ժամանակ, իրականում շատ բան փոխվեց, որովհետև հասկացա, որ մարզում ապրող երեխայի համար, օրինակ Համարամերձ գյուղում Երևան գալը, դա իմ համար Ամերիկայի պես գնալու նման բան էր։ Սենց վաու, եկել եմ Երևան, Երևանում լավ է, երևի հետաքրքիր բան է, կարողանա։ Այսինքն մեր այս փոքր երկրի մեջ այդ անջրպետը այնքան մեծ էր մարդկանց ապրելու սոցիալական կարգավիճակների և այլն և այլն։ Եվ ես ընտրեցի կրթության ոլորտը, որովհետև կրթությունը, գիտեք ինչպիսին է, ինքը առողջապահության նման չի, որ այսօր մի տեղ ցամա գնացի բժշկի մոտ, բուժեց, մի անգամից շնորհակալություն ասեցի, ասեցի ինչ լավ բժշկ է եւ այլն։ Կրթությունը այսօր ներդրում ես անում, 30 տարի հետո նոր երևում է արգասիքը, արդյունքը նոր դուրս է գալիս։ Այսինքն ընդհանրապես կրթությունը լավ հասկանալու համար մենք հիմա ֆանտաստիկ ժամանակաշրջան ենք ապրում, որ կրթության կարևորությունը իրականում լավ հասկանանք, որովհետև եթե մենք դժգոհ ենք օրինակի համար որևէ բանից, մեր իրավիճակից, ապա ինչա պետք անել, պետքա հետ գնալ 30 տարի ու տեսնել այսօրվա օրինակ իրավիճակ ստեղծողները ինչ կրթություն են ստացել ու ցանկացած ժամանակ, ու ատեղից ամեն ինչ պարզա դառնում, որովհետև
դու ով ուզում ես եղի, ուզում ես եղի վարչապետ, նախարար, բանկի աշխատող, մեդիայի աշխատող, լրագրող, թե դու բոլորս անցել ենք ուսուցչի ձեռքի տակով։ Եվ ինչպիսին կրթական ինստիտուցիոնալ կրթությունն է, իսկ կրթությունը երկու մասի է բաժանված՝ սոցիալական կրթություն եւ ինստիտուցիոնալ։ Սոցիալական կրթությունը դա նա, որը մենք տանն ենք ստանում՝ դասերակություն, ադատներ, հավատք, մեծերին հարգելու, ընտանիքը մեծանելու եւ այլն, այլն, հետո գալիս ենք այդ ամենով, մտնում ենք ինստիտուցիոնալ կրթության մեջ, որը արդեն մեզնից պիտի ստանա այն քաղաքացին, ինչպիսին պետությունը կարիք ունի։ Հիմա եթե մենք նայում ենք, որ օրինակ այսօրվա Facebook-ը հետևելով, կարելի է տեսնել, որ մեր հասարակությունը բարիզգուն իմաստով քաղաքակրթության մեծ խնդրի առաջականում։ Պետական մարմիններից սկսած մինչև շարքային քաղաքացի հարթակը բուլինգի համար օգտագործում է Facebook-ի։ Այս նրան կամ նրան սպառնալու, վախացնելու, վիրավորելու եւ այլն, սա մարդկանց թվում է, որ օրինակ եմ ասում, օպերայի բակում չեմ կարա կանգնեմ ու բարձր հայհոյեմ, որտեղ դիքը մարդ կլսի։ Բայց Facebook-ում կարամ բարձր հայհոյեմ, չնայած որ 100 անգամ ավելի շատ մարդ կլսի, էլի։ Սրանք սա գալիս են մեր կրթության բացերից։ Ու ես ընտրեցի կրթության դաշտը, որովհետև հասկացա, որ եթե երբևէ ուզում ենք ունենալ ավելի լավ Հայաստան, այնտեղ որտեղ ուզում ենք մեր երեխաները մեծանան, ապա ամեն ինչի սկիզբը կրթությունն է։ Իսկ կրթությունը երկարաժամկետ գործընթաց է, դու չես կարող կարտոշկայի պես այսօր ցանես, մյուս տարի ուզենաս լավ լինի, տենաս լավ չի, փոխես։ Չէ, իրականում շատ ֆանտաստիկ է ու հետաքրքիր ինսայթ եկավ, որը որ դու ասացիր, շատ կարևոր է մարզեր գնալ, շատ կարևոր է հանդիպել տարբեր մարդկանց, տարբեր կրթական ցենզ, մակարդակ ունեցող մարդկանց, որպեսզի խնդիրները շատ ավելի իրական բացահայտել, որտեվ հատկապես դու բացեցիր, որ հիմա Facebook-ը իրականությունից կտրվածությունը շատ-շատ տա լինում ու կարճ ասած ցավոտ թեղի սկպար։ Դե պատկերացնում ես Արտակ ջան, ուրեմն մենք դարել ենք քաղաք պետություն։ Ես ամեն տարի նաև ցույց եմ տալու ու պետությանը ներկայացնում, ինչքան երեխա է մարզից արտակարգում Երևան իրակրթությունը շարունակելու, դե պարզա հետո էլ նաև հետ չի գնալու, էլ աշխատանքն էլ է փորձելու ստեղ գտնի եւ այլն։ Մենք օրինակ եմ ասում, էլի պատկերացնում ես Բեռլինից Դրեզդեն քշելուց մտածես, ասես, դե լավ է չգնամ, այնտեղ կարող է քաղաքակրթությունը փոխվում, այնտեղ մարտիկ ուրիշ ձև են արդեն եւ այլն եւ այլն։ Հայաստան 40 կիլոմետր Երևանից քշում ես, այնտեղ փոփոխություն կա Երևանի եւ մարզերի միջով, նայում ես հարմարում է, ոնց որ նույն երկիրը չլինի։ Հա, ասենք դա շատ մեծ խնդիր է պետության տեսանկյունից, հատկապես փոքր, մեր նման փոքր պետությունում, որտեղ հաստատի 60 կիլոմետր հեռավորության վրա ապրող մարդու եւ Երևանում ապրող մարդու կյանքը ֆանտաստիկ տարբերություն ունի։ Սա աբսոլուտի արդեն աստիճան է։ Ճիշտ ասած, օրինակ տենց շատ ակտուալ է, հատկապես գեր մեծ երկրներում, հա, Չինաստանն է, Հնդկաստանն է, տենց կա, որ կարա մի հատ քաղաք լինի, որը լաքշերի մեջ լինի եւ ասենք, չգիտեմ, 150-200 կիլոմետր հեռու մի հատ ծայրահեղ աղքատ գյուղ լինի, բայց մեր նման փոքր երկրի դեպքում հավասարաչափ զարգացումը հատկապես կրթական մակարդակներով, իմ կարծիքով, այդ էլի մեր համար անթույլատրելի է ու այդ բացը, որը որ բոլոր ժամանակներում բաց ենք թողել, էլի, այդ երակը բաց ենք թողել ու հիմա պետքա շատ ակտիվ բոլորս այս թեմային կպնենք ու նույն էս իմ Zoom room-ը նաև ունի հենց այդ նպատակը, հա։ Ինչևից է, արի հետ գանք մի քիչ ավելի հողեղեն թեմաներին, խոսքը վերաբերվում է այ մրցանակներին, որը որ դասարան ԵՄ-ը ստացավ, կուզեմ այդ մասով ասես եւ պատմես այդ մրցանակի իմպեկտ ազդեցությունը, ինքը ոնց նաեւ արդեն պատրաստի, ասենց ասած, մոտեցումները բան արեց, տրանսֆորմացրեց եւ այսօր դասարան ԵՄ-ը ոչ միայն հանդես է գալի որպես կրթական պլատֆորմ, նաև նախաձեռնող է, հա։ Սենց կուզեմ նաև դրա մասին ասես ու հետո կխոսանք նաև նախաձեռնության մասին։
Շատ լավ, այդ միջազգային ձեռբերումներն ու ճանաչումները իրականում շատ-շատ կարևոր էին, եւ նկարագրեմ նաեւ ինչի էին կարևոր։ Օրինակ մենք ստեղծել ենք մի հարթակ, կրթական պլատֆորմ հարթակ, որը որ իրականում երևի աշխարհում առաջիններից էին, որ կարողացել ենք եւ ոչ միայն օրս երևի առաջի ու միակն ենք, որ կարողացել ենք ամբողջ հանրակրթությունը մի համակարգի մեջ մտցնել։ Օրինակ աշխարհի շատ-շատ զարգացած կրթական հաստատություններ ամեն մեկ ունի իր առանձին ինչ որ հարթակ։ Բայց որպեսզի բոլորը մի դաշտում լինեն եւ տվյալները մի խողովակով հոսեն, նմանատիպ միակ մոտիկ պետությունը, որ ես գիտեմ, դա Էստոնիան է, որն ունի ECO համակարգը եւ շատ նման է մեր ստեղծած համակարգին։ Բայց իտո մինչև հիմա 70%-ն է կարծեմ ծածկել իր պետության։ Մենք 15 տվին արդեն 100%-ն էինք ծածկել, հա։ Բայց մի հատ մեծ պրոբլեմ կար։ Ես չէի կարողանում մեր product-ը, տեսեք, իմ գաղափարս նաև էսպիսին էր, որ օքեյ, Հայաստանում էս ամենը պետք է անել որպես ամբողջությամբ անվճար, հասանելի, որպես ներդրում, եւ նաեւ Հայաստանը շատ լավ երկիր է պիլոտային բաներ փորձելու համար, այսինքն մասշտաբային փոքր բնակչությունը քիչ է եւ մեծ նախաձեռնություններ այստեղ պիլոտ անելու համար շատ լավ միջավայր։ Եթե ստեղ կարողանում ես հաջողվես, դու կարող ես իրան այլ երկրներ տանել։ Բայց մի հատ մեծ պրոբլեմ կա, ամեն անգամ երբ ես գնում եի Հայաստանը ներկայացնում դասանը, մարդիկ սկզբից ինձ ասում էին՝ Հայաստանը ի՞նչ է, այդ որտեղ է։ Հասկանում ես, եւ ես հասկացա, որ եթե դու ուզում ես քո ապրանքը ծախսի, առաջի հերթին քո պետությունը պետք է վաճառվի միջազգային համայնությունները։ Այսինքն, երբ որ դու գնում ես կոշիկ առնելու ու գրածա հայկական եւ գերմանական, դու ավտոմատ գնում ես գերմանականին, որտեղ Գերմանիան քո մեջ վաճառված է որպես ինչ որ սանդղակների հասած պետություն։ Օրակյալ, հա, օրինակ Գերմանիայի գերմանական ճապոնական, չես մտածում հայկական մեքենա։ Երբ մենք գնում էինք աշխարհին կրթություն արտահանելու, վաճառելու, մարդիկ ասում էին, ինձ երկրի մասին չգիտենք, այս երկրի ինչ կրթության մասին է խոսքում։ Եվ սա մեծ բարիերներ էր։ Հետո երբ մեր մոտ հաջողվեց առաջի անգամ այդ աշխարհի 5 լավագույններից մեկը դառնալ, COVID-ի ժամանակ մենք ճանաչվեցինք աշխարհի լավագույն ուսանողական ուսանող ստյուդենտ, աշակերտական հարթակ օնլայն, որտեղ որ վիդեո կոնֆերենսինգ եւ այլն եւ այլն, մենք COVID-ի ժամանակ 20 թվականին հայտնվեցինք նույն գծում, ինչպիսին Lego Education-ն, Discovery Education-ն, այսինքն աշխարհահռչակ բրենդերի կողքին հայտնվեց դասարանը։ Եվ վերջապես 2021 թվականին արդեն երևի գիտես նաև այդ նոմինացիայի մասին, World Economy Forum-ը, տնտեսական միջազգային ֆորումը, շվեյցարական հայտնի Դավոսի, այո, ճանաչեց ինձ իմ գործունեության արդյունքում 2020-2021 թվականի աշխարհի լիդեր, Young Global Leader 2021. Սա ֆանտաստիկ մեծ ձեռքբերում էր, ինչ առումով, որ Հայաստանից, ինչքան ես գիտեմ, մինչ օրս երբևէ որևէ Հայաստանը բնակ մարդ այս տիտղոսը չէր ստացել, եւ ես ստացա այդ տիտղոսը կրթության ոլորտում տեխնոլոգիական մեծ ինովացիա կատարելու արդյունքում։ Չգիտեմ, քեզ շնորհավորեմ, թե շնորհակալություն հայտեմ, երկուսն էլ ասնում եմ։ Կներես ընդհատեցի։ Դե, շնորհակալություն։ Եվ սա իրականում ոչ թե իմ հաղթանակն է, սա ուղիղ պետության հաղթանակն է, որովհետև ինձ հնարավորություն տրվեց ներկայացնել սեփական պետությունը 5 տարի աշխարհի տարբեր ոլորտների առաջնորդների միջև։ Սա մեծ community է, որտեղ կան տնտեսական, բիզնես, քաղաքական, սոցիալական, հասարակական տարբեր ոլորտների առաջին դեմքերը, մարդիկ, ովքեր կարողացել են սեփական պետություններում եւ տարածաշրջաններում օրակարգեր փոխել եւ կարող են այդ օրակարգերը արտահանել համընդհանուր օրակարգեր դարձնել։ Եվ սա շատ լավ հնարավորություն է սեփական պետության համար նաեւ ճիշտ կապեր ձեռք բերել եւ այդ ամենը բերել ու ծառայեցնել սեփական պետության զարգացմանը։
Այդ առումով ես օրինակ մեծ հպարտություն ապրեցի, որ ինձ նման հնարավորություն տվեց։ Չէ, ֆանտաստիկ է, այդ առումով շնորհավորում եմ, որ ես օրինակ տենց միջազգային մրցույթներ եւ այլնի մասով մինչև 2015 թվականը շատ սկեպտիկ եմ եղել, բայց հատկապես ես վերջի 18-19-20 թվականներին, երբ որ հայկական տարբեր ընկերություններ, տարբեր գլոբալ մրցույթներում առաջին տեղ գրավեցին, ես այդ ժամանակ նոր սկսեցի ավելի շոշափելի զգալ դրա արդյունքը, էլի ես հասարակ բան ասեմ, հա, երբ որ հայկական agency-ները միջազգային գովազդի փառատոններին օրինակ արձան են ունենում, տեղ են ունենում, նոմինացված են լինում, պարզապես այդ երկրում հայկական agency-ները, նույն ոլորտի agency-ները, եթե outsource են անում, իրանց price-ը պրոստը վերջից մի հատ կամ երկու հատ զրո ավելացնում են։ Այդ իդեան օրինակ ինչ ինձ Բեկբոնի Ստեփանը ասեց, Ազարյան, ասում է, մի հատ շատ հետաքրքիր բան ասեմ, հայկական packaging agency-ները Բեկբոնի շնորհիվ ողջ աշխարհում աշխատանք outsource անելիս, պրոստը մի զրո իրանց հոնորարի կողքը ավելացնում են։ Այդ շատ կարևոր է, որ երբ որ երկրից երկիրը պետությունը օրինակ ինչ որ մասնագիտական community-ում ունի իր ապինը գլոբուսի վրա, այդ ժամանակ այդ մասնագիտական community-ին ընդունում է քեզ, ոնց որ այդ հաղթող երկրի, այդ game changer երկրի ներկայացուցիչ, ու այդ մասով ասում եմ, չգիտեմ, ասեմ քեզ շնորհակալություն, թե ասի շնորհավոր եմ, կարծում եմ լավ է, դի տենց կտեսնենք խոսանք, հա։ Ես ասեմ, որ մեր կյանքում էլ ինքը մեծ փոփոխություն բերեց, որովհետև անցած տարի տարվա վերջին եւ այս տարվա սկզբին միացյալ, տեսեք, հատկապես համընկավ այն ժամանակական շրջանում, երբ ցավոք սրտի անհասկանալի պատճառներով մեր պետության շարժի դուժերի կողմից բանը պետությունը սկսեց մրցակցել մեր հետ, լասարանի հետ, ի տարբերություն փոխանակ ավելի շատ հակառակ օգտվեր մեր փորձառությունից, գիտելիքներից եւ այլնից, անհասկանալի պատճառներով սկսեցին մեզ հետ մրցակցել, բայց մի ուրիշ լավ բան մեզ համար տեղի ունեցավ, Միացյալ Նահանգները նկատեց մեզ, եւ Միացյալ Նահանգներից մենք ստացանք առաջարկ ամբողջությամբ մեր թիմի գիտելիքները ասի երկու տարվա փորձը կրթության ոլորտում, տեխնոլոգիա եւ համակարգեր ստեղծելը, տանել, արտահանել Միացյալ Նահանգներ, եւ մենք այսօր ամբողջությամբ նաեւ լծված ենք այն գործին, որ մեր ամբողջ կորսն ու գիտելիքը նոր համակարգի մեջ ենք ներդնում, որը կիրառվելու է Միացյալ Նահանգներ։ Այսինքն Ամերիկայի համար ստեղծում եք դասարան ԵՄ։ Այո, բայց դերի շուկայի դասարան ԵՄ .com, հա։ Չէ, popup.com, popup այնտեղին լինելու, popupschool.com, այնպես այդպես է կոչվելու, popupschool.com։ Իհարկե ինքը Միացյալ Նահանգների շուկայի պահանջներից եւ այնտեղի կրթական համակարգից ելնելով է ստեղծվելու, նաեւ ինչը շարժի դուժ ունեցավ, որ իմ թիմը եւ ես մենք մոտավորապես 4 տարի, համարի արդեն 5 տարի վերջին նվիրեցինք աշխարհի լավագույն երկրների կրթական համակարգերի ուսումնասիրությանը, ինչպիսին Իսրայելն է, Գերմանիան, Ֆինլանդիան, Սինգապուրը, Ճապոնիան, Սաութ Կորեան, սրանք այն երկրներն են, որոնք կրթական աշխարհում թրիչք են արել, leapfrog կոչվում է, գործի թրիչք, հատկապես երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, ու մենք մոտ մի 5 տարի են ուսումնասիրեցինք այս վետությունները, այդ կրթական 12-ամյա կրթությունը ինչպես վերափոխեցին, ինչպես դարձրեցին այնպիսին, որ 12-ամյա կրթությունը սկսեց պատրաստել այնպիսի քաղաքացիներ, որոնք կարող են լուծել սեփական պետության առջև ծառացած խնդիրներ։ Սա ամենակարևոր բանն է, որովհետև պետության տեսանկյունից սեփական քաղաքացուն կրթություն տալը ինքնանպատակ չի, սա ներդրում է։ Դու որպես պետություն ամեն աշակերտի գլխի համար փող ես վճարում դպրոցին, որ կրթես։ Հետևաբար դու բիզնեսի տեսանկյունից ներդրում ես անում ամեն քաղաքացու մեջ,
Ու եթե դու չես կարողանում այդ ամեն քաղաքացուցը ստանաս այնպիսի արդյունք, մարդկային կապիտալ, որը հետ բերի քեզ այն ամենի ինչի համար ներդում ես, ուրեմն դու ձախողվել ես արդեն։ Եվ մեր կրթական համակարգը հենց դրա համար էլ ձախողվել է։ Որովհետև մեր կրթական համակարգն ու այսօրվա իրականությունը իրար հետ ոչ մի կապ չունի։ Ցավոտ բան ես ասում, բայց պետք է արձանագրել այդ ցավոտ բաները, որպեսզի կարողանալ շտկել, հույս ունեմ, որ չգիտեմ, ամեն դեպքում այդ քո ասած փաստը, որ պետությունը դասանեի մի հետ սկսեց մրցել, չգիտեմ, ամեն դեպքում կարծում եմ ժամանակավոր չգիտակցված քայլ է, ինչ որ մի պահ գոնե առնվազն խորհրդատվության համար կդիմեն, հույս ունեմ ամեն դեպքում։ Մենք դրան հետևյալ ձևով ենք պատասխանում, ասում ենք, ցանկացած դժվարություն էլ ավելի է ուժեղացնում, что не убивает асманазел и на сильнее, չէ։ Եվ իրականում դա մեզ ստիպեց դուրս գալ մեր կոմֆորտնի զոնայից եւ նոր գաղափարներ ստեղծել, ավելի ուժեղանալ, ավելի պատրաստվել աշխարհին ավելի հետաքրքիր դառնալ, որտեղ մենք սաղ մեր էներգիան ու կյանքը դրել էինք այստեղ, հետո հասկացանք, որ կարելի է նաեւ ամբողջ աշխարհը գրավել, այսպես ասեմ, եւ դրա համար նաեւ օգնեց մեզ այդ ամենը։ Իսկ մյուս տեսանկյունից ցավում եմ, որ մեր պետությունը կամ պետությունը, չասեմ, որոշ պետության առաջնորդներ չեն հասկանում, որ սեփական պետությունում գործող մասնավորը նույնպես պետություն է։ Եվ պետությունը քո հետ արդեն իսկ, այսպես ասած, մասնաբաժին է, փայատեր է, հարկերի տեսքով ինքը քո հետ արդեն փայի մեջ է, ժողովրդական լեզվով ասած, որտեղ ինչքան քո բիզնեսը զարգանա, քո նախաձեռնությունը առաջ գնա, այնքան դու ավելացնում ես նոր կադրեր, նոր մարդիկ, հատկապես եթե կրթության ոլորտում ես, ուրեմն դու անընդհատ ոչ միայն զարգացնում ես սոցիալական տնտեսությունը, այլ նաև կրթության մեջ ես ներդրում դեր։ Հետևաբար սեփական պետությունը չի կարող հաջողությամ հասնի, եթե չի կարողանում տարանջատի ներսի պոտենցիալը եւ մաքսիմալ օգտագործի դա։ Սա կարևոր բան է, որ տես, օրինակ ես աշխատանքի բերումով շատ եմ առնչվում տարբեր մարդկանց հետ եւ շատ եմ առնչվում հենց այդ խնդրին, որ որոշակի ինչ-որ համայնքներ, community-ներ կան մասնագիտական, որոնք պատրաստակամ են ինչ-ինչ հարցերով հատկապես իրենց բիզնեսի շրջանակներում, իրենց հետաքրքրությունների շրջանակներում ոչ միայն պետությանը աջակցել, նաև այդ ուղղությամբ պետության հետ ձեռ-ձեռքի բռնած գնալ։ Ուղղակի, այո, կարծում եմ, որ ինչ-որ դիսբալանս կա, ու ճիշտ ասեցին, երբ պետք է 30-40 տարի հետ նայել, որպեսզի հասկանալ, թե այդ մարդիկ ինչ կրթություն ու ինչ մոտեցումներ են ունեցել, որ հիմա համապատասխանաբար ինչ են անում։ Ինչևից է, կարծում եմ, ես դժվող է, ես ընթացքում այս մասով բոլորիս աշխատանքն ու մասնակցությունը առանց տենց շատ կոտրվելու իրականում օգնելու է, հա, լուծմանը։ Ես էլ եմ հավատացած, Արտակ ջան։ Հիմա ես նաև սենց եկանք այն թեմային, որը որ ինձ շատ ուժեղ ռեզոնանս է տվել, խոսքը վերաբերվում է կորիզ մրցանակաբաշխությանը, մրցույթին, հա, ու կուզեմ, որ որովհետև մենք այն օրը, որ խոսում էինք ձեզ մոտ, տենց շատ հետաքրքիր բաներ ասեցիր, կուզեմ մի հատ այդ սկզբնական պահից նաև դու պատմես, և ուզում եմ մեզ հենց հիմա վիդեո նայողներին ուշադրությունը հրավիրեմ, թե այս պատմելուց Սուրենի աչքերը ոնց են փայլում։ Խնդրում եմ այդ պահին ուշադիր նայեք, էլի։ Ես առաջին անգամ ասում, բայց երևի 2-3 անգամ այս թեմայով խոսացել ենք, 3 անգամ էլ Սուրենի աչքերում այդ կրակը տեսել եմ։ Հա, իրականում կրթությունը իմ տարերքն է, իմ կյանքն է, իմ վերջին 12 տարվա ամենօրնա
Եվ իրոք մի հատ արտահայտություն կա, ասում եմ, եթե աշխատանքը քեզ համար դա, եթե աշխատանքը սիրում ես, ինքը դադարում ակ համար գործ դառնալ։ Օրինակ ամեն առավոտ անհամբեր սպասում եմ, երբ լույսը բացվելու, որ գամ աշխատանքի։ Իմ ամենասպասված առավոտվա պահն է, տանեմ երեխեքին դպրոց, մանկապարտեզ ու շտապեմ աշխատանքի։ Դա իմ ամեն ինչն է, այսպես ասած, որտեւ ես շատ եմ սիրում աշխատանքը։ Հիմա գամ կորիզին։ Ինչ է կորիզը, ինչի համար ենք ստեղծել, ինչ նպատակ ենք ուզում լուծել եւ ինչպես ենք ուզում այդ նպատակին հասնել։ Ուրեմն ինչի ստեղծեցինք կորիզը։ Մի փոքր ռետրոսպեկտիվ պիտի հետ գնամ։ Ես քիչ առաջ ասացի, որ վեցը պետության փորձ ուսումնասիրեցինք եւ ամբողջությամբ պատկերացրեցինք ինչպես են այս պետությունները համակարգային փոփոխություններ արել։ Եվ եթե փորձեմ հիմա երկու զուգահեռ ուղակի հանեմ այս վեց պետություններին, որոնք կային, առաջինը դա մարդակենտրոն կրթությունն է, այսինքն վերջապես հասկանալ, որ չկա մի համակարգ կամ մի ձև կամ մի գործիք աշակերտներին կրթելու, եւ հասկանալ, որ ամեն աշակերտ արվերվում է, ամեն աշակերտ ունի իր ընկալմակության մակարդակը, իր աշխարհայացքը, իր սովորելու ունակությունը, և հետևաբար չկա պենց մի գործիք, որը ուսուցիչը կարող է մտնել դասարան և բոլոր աշակերտներին մի մեսիջով կրթել։ Սա բացառված տարբերակը և ստատիստիկան նույնիսկ ասում է, որ եթե երբ ուսուցիչը մտնում է դասարան և խոսում է, 25-ից 35% դասանում, առավելագույնը մոտավորապես 30% է, որ այդ օրվա դասը հասկանում է, մնացածը ուղղակի նստած է, սպասում է, երբ պիտի գնա տուն, որ ինչ-որ մեկը իրան օգնի վերջապես հասկանալ այդ դասը։ Այսինքն մարտակենտրոն կրթություններ, երկրորդը դա ուսուցչի ինստիտուտներ։ Բոլոր պետությունները, որոնք որ սկսեցին քրիչ կատարել, հասկացան մի կարևոր բան, որ եթե ուզում ես ունենալ քաղաքակիրթ պետություն եւ հասարակություն, պետք է հասկանաս, ով է այն մարդը, այն գործիքը, որն աշխատում է այդ քաղաքակրթությունը ձևավորելու վրա, եւ դա ուսուցիչն է։ Եվ հասկացան, որ երկրի զարգացման առանցքում կանգնած է հենց ուսուցիչը որպես մասնագիտություն, որովհետև ուսուցիչը դա գործ չի, դա առաքելություն է։ Մարդը, որը որ գալիս է, իսկ Հայաստանում դա բաբշե միայն առաքելություն է, որովհետև ուսուցիչը գալուց արդեն դեֆոլտ գիտի, որ գալիս է ու ինքը աշխատարձ չի ունենալու, ուսուցիչների բարերով եմ ասում, աղքատավարձ է ունենալու։ Հետևաբար ինքը գիտի, որ ինքը չի գալու այդ լավ ապրելու, այլ գալիս է առաքելությունը վերցնելու, հաջորդ ծերունիներին սովորեցնելու, կրթելու ու պատրաստելու։ Երբ էս պետությունները վերջապես հասկացան ուսուցչի ինստիտուտի կարևորության մասին, որոշում կայացվեց, որ ուսուցչի մասնագիտությունը երկրում պետք է դառնա ամենահեղինակավորը, ամենապատվաբերը, ամենացանկալին, ամենահարգվածը, ամենա, եւ կայսները սկսեցին խոնարհվել ուսուցիչների առջև։ Վարչապետներն ու նախագաները սկսեցին համբուրել ուսուցիչների ձեռքը, որտեվ իրանք էլ են ուսուցչի արգասիքը, արդյունքը։ Այո։ Եվ ուսուցչի մասնագիտությունը դարձավ մրցակցային, հետաքրքիր, ուսուցիչներ սկսեցին դառնալ լավագույններից լավագույնները, որովհետև լավագույնը կարա մեծացնի լավագույն ծերունդ, որովհետև չի կարա, օրինակ եմ ասում, սոցիալապես անապահով, երեխաները հիվանդ, ինքը առողջական խնդիրներով, արտաքին տեսքին ֆինանս չունենալու, որ հետևի, շոր ունենա, սանրվածք ունենա, մարդու նորմալ տեսք ունենա մարդը, գա մտնի դասարան ու իր սա հոգսերը թողի մի կողմ ու կենտրոնանա ապագա սերունդ կրթելու վրա։ Մենք կարող ենք գիտենք ռոբոտների հետ ենք աշխատում, այդ մարդիկ մարդ են, չէ՞։ Իրանք էլ են ուզում նորմալ ապրեն, ուզում են, որ իրանց երեխաները հաջողակ լինեն, առողջ լինեն եւ այլն եւ այլն։ Հիմա եթե դու ուսուցչի, ինչպիսին մեր մոտ այսօր Հայաստանում, դեսեք Հայաստանում ուսուցիչները 1%-ից էլ պակաս են կազմում մեր բնակչության։ Այս 1%-ի ուսերին դրած է ամբողջ Հայաստանի Հանրապետության քաղաքակրթություն ձևավորելու խնդիրը։ Բայց այս 1%-ին վերջի 30-40 տարում մենք բացի ծանրաբեռնելուց, հեղինակազրկելուց, աղքատացնելուց, նվաստացնելուց ոչինչ չենք անում, անտեսում ենք, իգնոր ենք անում, բայց հետո ասում ենք, որ այս ինչ հասարակություն է,
Բա ում աննայում աշակերտը 12 տարի իր առաջ ուսուցչին։ Եվ ուսուցչին ուսուցիչը երեխանումից է սովորում, նրանում սիրում է, նրանում հարգում է, նրանում ուզում է նմանվի, որտեղ ուսուցիչը դա role model-ն է, դա նման օրինակելու մարդն է, ում ես պիտի նայեմ ու ուզենամ նմանվեմ, ոչ թե նայեմ ու ասեմ Աստված չանի սենց լինեմ, որ էսենց մարդու դժվարություններն ապրեմ, էս մարդու սոցիալական ճանապարհն անցնեմ, որով ինքն է անցնում ամեն օր։ Չէ՞։ Ուրեմն սա կրթության դիսոնանսը առաջանում։ Ես գնում եմ դպրոց ու տեսնում եմ մարդու, որը որ վատ է ապրում, դժվար է ապրում, ասում եմ, ախպեր ջան, ես չեմ ուզում սենց լինել։ Հասկանում ես սա դիսոնանսը։ Հիմա կորիզ մրցանակաբաշխությունը կրթական շոու, կրթական մրցույթ ունի երկու հստակ նպատակ և երկու հստակ խնդիր, որը մենք փորձելու ենք մաքսիմալ ի կատարածել։ Դա առաջին հերթին համախմբել բազմաթիվ գործընկերների, մարդկանց, հեղինակավոր ոլորտներից, աստղերի, սելեբրիթիներ, այսպես ասած, և այլն, և տարին գոնե մի անգամ խոսենք նրա մասին, որ այո, մեր վաղվա ապագան դա կրթված հասարակությունն է, այո, որ մեր վաղվա ապագան դա մեր այսօրվա սովորող երեխաներն են, նրանք են մեր հերոսները, և որ այդ ճանապարհին պետք է միշտ հիշել ու մեծարել նրանց գլխավոր առաջնորդին՝ ուսուցչին։ Կորիզի կայքում այս ընդ մեծ տարրերով առաջինը հենց գրած է, կարդում եմ հիմա։ Կորիզի նպատակն է բացահայտել դպրոցական տաղանդներ, խրախուսել նրանց կրթվելու մղումը, մեծարելով այդ ճանապարհին նրանց գլխավոր առաջնորդին՝ ուսուցչին։ Հիմա կորիզը եկել է, որպիսի համախմբի բոլորին հնարավորինս ու խոսենք կրթությունից, որ մեր պետությունը ով էլ առաջնորդի, ով էլ ուզում լինի, ինչպիսին էլ ուզում լինի, իմանա, որ մեր հասարակությունը կրթությանը տալիս է առաջնահերթություն։ Երկրորդը, աշակերտը որպեսզի իմանա, որ լիքը մարդիկ ուշադրություն են դարձնում իր սովորելու մղումի վրա, որ ոչ թե իր պապան, մաման են մենակ իրան խրախուսում, այլ մի ամբողջ հասարակություն խոսում է լավ սովորելու, կրթվելու, զարգանալու մասին, եւ որ երեխեն չմտածի մեծանամ ախրանիկ դառնալ, որտեւ ախրանիկը փող է աշխատում, կամ չգիտեմ, սրա նրա վարորդն լինեմ, այլ մտածի, որ ուզում եմ լինեմ կրթված մարդ, ուզում եմ դառնամ այնպիսին, որ այս մարդիկ ինձ գնահատեն, ինչպիսին կորիզի շուրջ համախմբում է։ Եվ երկրորդը, մեծարենք ուսուցչին, խոնարհվենք նրա առաջ, որովհետև այդ մարդն է այդ երեխային պատրաստում, այդ մարդն է մեզ պատրաստել ու մեր նմաններին ու մեր սերունդներին։ Էսա կորիզի գաղափարը, որի շուրջ համախմբում ենք բոլորս, եւ այսօր արդեն 10-11 տասնյակից ավել ընկերություններ, 1 տասնյակից ավել հեղինակավոր մարդիկ, որոնք բոլորը միացել են ու մենք տարին մի անգամ ունենալու ենք այսպիսի օր։ Եվ ես մեկ-մեկ ասում եմ այսպես, էլի թոմինզներ են նաև պետական իմ գործընկերները, պետության հետ թե առանց, միևնույնն է մենք ունենալու ենք մեր կրթական օրը, միևնույնն է մենք կարևորելու ենք մեր ուսուցչին ու աշակերտի սովորելու մղումը։ Սուրեն ջան, անկեղծ ասած ես չէի ուզում ընդհատեի, որովհետև այդ իմ ասած պահը կա, որովհետև չգիտեմ, եթե այդ պահը իսկապես եմ ասում, էլի սենց առանձնացնեին, ոչ թե լավ համոզիչ ես խոսում, այլ խոսում ես այնտենց ամբողջովին սենց տրվելով թեմային, այն ոչ թե ինչ-որ բարեր ես մտածում, այլ էլի սենց ոնց որ հենց քո էությունն ես ներկայացնում, ու ֆանտաստիկ է, դրա համար չեմ ուզում ընդհատել։ Ես ամեն դեպքում մեր մեկնաբանություններում կորիզայի մի հղումը դրեցի, որ եթե ամենայն հավանականությամբ մեզ նայում են նաև դպրոցի ուսուցիչներ, որովհետև բացի տենց ողջույններից լիքը լավ-լավ խոսքեր են ասում, ու օրինակ Արմինե Գևորգյանը ասում է, որ Սուրենի լսելը հետաքրքիր է տենց, անկեղծ ասեմ, չէի ուզում ընդհատել ոչ մի ձև այս խոսքը, բայց կուզեմ նաև մի քանի բառ ասես,
այդ մրցույթի կազմակերպչականին, որովհետև ես գիտեմ, որ այդ ոչ թե խնդրին մոտեցել եք շատ սիրողաբար, այլ պրոֆեսիոնալ ընդհուպ մինչև պրոֆեսիոնալ մարդիկ են աշխատել հարցաշարերի ձևակերպման վրա, այսինքն ինքը տենց պարզապես վիկտորինա կամ պարզապես մրցույթ չի, էլի իրատակ նաև կա այդ քո ասած data driven մոտեցումը, հա, խնդրում եմ մի քիչ նաև դրա մասին ասես, որովհետև մեր մոտ ընդհանրապես Հայաստանում մրցույթ հասկացությունը այնքան աճածվել, որ հաստատ կգտնվեն մարդիկ, ովքեր կան կգրեն, դե ձեր ծանոթներին տվեք այդ նվերները, գնանք, էլ ելքի եք ուզում տեղը սարքում, հա, դրա համար կուզեմ մի քիչ դրա մասին էլ ասես, որպեսի դա էլ լինի որպես այդպիսին տրիգեր, հա, որ ծնողները արխային ասեն, որ բալես անպայման պետք է մասնակցել, նույնիսկ եթե գերազանցիկ չէ լինի, հա, նույնիսկ եթե գերազանցիկ չի, իդեպ այդտեղ այդ մասով էլ շատ կարևոր բան կա, որ պարտադիր չի, որ գերազանցիկները մասնակցեն, ընդհանրապես պարտադիր չի, կարևորա որ երեխեն ձգտում ու ցանկություն, ու ամենակարևորը միջել աչալուրջ լինի, հա, աչկաբաց, աչալուրջ ո՞նց են դա ասում։ Ես ասեմ ինչի եմ այս տողը հատկապես highlight անում, նշում, որ պարտադիր չի գերազանցիկ լինել, որովհետև ես էլ անցել եմ այդ կրթական խողովակներով, ես գերազանցիկ հատկապես վերջ տարիներին երբեք չեմ եղել, որովհետև նաև չի հասկանում գերազանցիկ լինելու դրամաբանությունը։ Ես դիտում եմ, որ լավ սովորելը անպայման չէ, որ գնահատականով թվանշանային գնահատական որոշվում։ Բայց մի կարևոր բաց կա, ինչի եմ ցան նշում, որ գերազանցիկ թե չգերազանցիկ, կրթության մեջ պետք է խրախուսել բոլոր աշակերտներին, ոչ թե գերազանցիկներին, որովհետև ասենք ասեմ 10 բալանի խնդրից 10 հարցանի խնդրում այն մարդով, որ 10-ից 10-ն էլ ճիշտ է պատասխանում, եւ այն մարդով, որ մի հատի է ճիշտ պատասխանում, միևնույն արժանի խրախուսակի, որովհետև այստեղ ուզեի մեր ուսուցիչներին էլ նայեմ մեսիջս փոխանցել։ Տեսեք, մի բանա, երբ որ դու երեխային օրինակ խոսելիս ասում ես, մտնես դասան, ասում ես, ապրես արտակ, 10-ից 10 ճիշտ ես արել, Սուրեն, ամոթ ես, ընդամենը 10-ից 1 հարցի ես ճիշտ պատասխանել, սրանով ուսուցիչը ինձ մեջից խլում է իմ կյանքը, փոխանակը ինձ ասի, Սուրեն, ապրես, մի ճիշտ պատասխան ես տվել, եթե մենք շարունակենք աշխատել, դու կտաս երկրորդը, իսկ հետո երրորդը, իսկ հետո չորրորդ, ու կհասնես 10 ճիշտ պատասխանին։ Նայած թե ինչպես ես մոտենում հարցին, եթե դու գնահ շեշտը դնում ես նրա սխալների վրա, դու խլում ես նրա ինքնքյանքը, եթե դու շեշտը դնում ես նրա այդ մի հատ ճիշտ տված պատասխանին ոգևորելը, նա անպայման վաղը եւս 3 հատ ճիշտ պատասխան կտա։ Սա շատ կարեւոր է, ու հենց մեր մրցույթը դրա համար եմ ասում, որ գերազանցիկների համար չի, բոլոր երեխաների համար, բոլորն են տանջվում, բոլորն են աշխատում իրանց առօրյայում, եւ ինչ որ մեկը մի քիչ ավել, մեկը պակաս։ Հիմա կորիզ համադպրոցական մրցույթն ու շոու նախատեսված է բոլոր 5-ից 12-րդ դասանի աշակերտների համար։ Ամեն ուսումնական տարվա ավարտում մենք ձևավորել ենք մասնագիտական մեծ խումբ, ովքեր տարբեր առարկաների ուսուցիչներ են, եւ ձևավորել ենք մեծ հարցաշար ամեն տարիքային սեգմենտի համար, իրեն համար նախատեսված հարցաշարը։ Օրինակ ես 5-րդ դասան եմ, ապա ինձ կլինի իմ անցած ուսումնական պլանի վերաբերյալ հարցեր։ Ամեն երեխա կորիզ գետեմ հարթակում իր օրը, իր նախատեսված ժամերի ընթացքում կսկսի ստանալ խաղայնացված քվիզեր, որտեղ պիտի ճիշտ պատասխան ընտրի, մեկից ավել ճիշտ պատասխան, ճիշտ ժամանակագրություններ դասավորի, բաց թողնված դաշտերը լրացնի, բոլոր խաղայնացված մեխանիզմները, ու այդպես ֆիլտրներով մենք անընդհատ կգնանք առաջ ու կհամեմատենք աշակերտի այդ տարվա գիտելիքները, քանի որ մենք նաև ունենք իր անցած տարվա բազան գնահատականները, եւ այլն, ամեն ինչ իրար հետ, այսպես ասած, դեյլյուրյուն խոսում են, եւ հետո երբ աշակերտը այսպես ֆիլտրվելով գա լիդերբորդում հայտնվի, չէ՞ որ ցանկացած մրցույթ անպայման ունենում այն ամենայնիվ հաղթողներ, պարտվող չեմ ուզում ասել, որտեղ այդտեղ պարտվող չկա իրականում, կա ձգտող, հաջորդ տարի հաղթող, եւ այլն, մենք այդ ֆիլտրը արդեն լիդերբորդում հայտնված երեխաները կստանան տոմս
դեպի կրթական շոու, կրթական Օսկար, կրթական կորիզ մրցանակաբաշխություն, որտեղ արդեն դահլիճում իրանք կլինեն ֆանտաստիկ օրվա ականատես, իրանց օրվա ականատես, որտեղ որ կլսեն տարբեր մարդկանց հաջողության պատմություններ, ոնց է Ջուջեղանի երեխան հասել մինչև Հարվարդի համալսարան, կլսեն թե ինչքան կարևոր է կրթությունը եղել այդ հաջողության ճանապարհին, կունենան երկու պար, ուրախ ժամանց եւ այլն եւ այլն եւ իհարկե նվերներ ու մրցանակաբաշխություն ու շոու երեք ու այսպես ասած, հա։ Իրականում նաեւ շատ կարևոր է այդ պահը, որ օրինակ առաջին տեղը զբաղեցնողը ստանալու է համակարգիչ, հա, տենց ինչ որ նաեւ տենց նյութական մրցանակել կա, որը որ նաեւ drive կարա լինի, ուսուցիչները նաև որոշակի ֆինանսական պարգևատվում չէ, թե չեմ սխալվում։ Շատ գաղտնիկներ հիմա չեմ ուզում բացել, որովհետև ամեն օր, հա, ամեն օր նոր գործընկերներ են միանում եւ նոր հնարավորություններ։ Այս դիման, որը օրենք արդեն հայտարարել են, կներես իմ Արտակ ջան, դա այնա որ այո, բոլոր տարիքային սեգմենտի առաջի, երկրորդ, երրորդ հորիզոնականները կստանան համակարգիչ, պլանշետ, հեռախոս, կուբկը, խրախուսական նվերներ, բան, բայց բոլոր տարիքներում 5, 6, մինչև 12, բայց նաև կլինեն ավելի քան 80 աշակերտներ, որոնք կստանան ոչ պակաս նվերներ, այսպես ասած խրախուսական մրցանակներ, նվերներ, իսկ բոլոր աշակերտները կստանան մասնակցության վկայագրեր, կստանան խրախուսանքներ եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք նախատեսել ենք, որպեսզի որևէ մեկը, մեկը մի քիչ ավել, մեկը պակաս, բայց բոլորը խրախուսեն։ Հա, չէ, ֆանտաստիկ է։ Ու հենց այդ եմ ուզում ասել, որ հենց այսօր կոմոդ դրել էի մի հետաքրքիր նկար, սելֆի, որտեղ որ ձեր գրասենյակում հավաքվել էին մի շարք մարդիկ, հա, չեմ ուզում ասել, թող մտնեն Սուրեն Ալոյանի էջում նայեն, ու կպատկերացնեք մասշտաբները, թե ինչ տիպի մարդիկ են միացել, ինչ տիպի ինֆլուենսերներ են միացրել այս նախաձեռնությանը, ու իսկապես մենակ, հենց մենակ եմ պահը, որ խրախուսում կա ուսուցչին, ու այդ պրոցեսը սկսվում է ուսուցչին մեծ արելուց, իրականում այդ շատ շատ մեծ ու շատ կոորդինալ բան է փոխում, որովհետև մինչև հիմա բոլոր մրցույթները, բոլոր մրցանակաբաշխությունները իրանք պատտվում են, օրինակ, չգիտեմ, երեխայի շուրջ, հիմա կան, հիմա էլ կան տենց լավ հետաքրքիր բաներ, բայց ինքը պատտվում է մենակ երեխայի շուրջ, այսինքն երեխան է հիմնական միտքը, իսկ ստեղ այդ կորիզը, հենց այդ կորիզը ուսուցիչներն են, ու այդ ուսուցիչների մեծարելը, ու այդ mindset-ը, որ ուսուցիչներն են այն մարդիկ, ովքեր որ կրթում են ապագայի սերունդը, ու իրանց փոքր այդ sense ասած պատասխանատու ուսերին տանում են այդ ամեն ինչը, հա, ու այդ մասով ասում եմ մեծ մեծ շնորհակալություն, որովհետև մի այսպես ասած նվիրում եմ ձերն, հա, որովհետև եթե դասատուները այդ անում են ինչ որ միտեղ պատկերացնելով ձեր մասում, ձեր կողմում, ես ավելի մեծ ենթուզիազմ եմ տեսնում, ու մասնավորապես ասում եմ այդ աչքերի փայլը ինքը շատ բան ասում է, էլի, ամեն ինչի մասին։ Ինչևից է, շնորհակալություն այդ մասով, եւ մի հատ էլի սենց փոքր բան, քանի որ վերջիվերջո դասարանը ինքը նաեւ tech startup, հա, տեխնիկական, տեխնոլոգիական startup, վստահորեն դուք միշտ ունենում եք, չգիտեմ, փափուր հաստիկներ, արդեն աշխատատեղերի մակարդակով, sense մի բան, նախ կուզեմ մի քիչ պատմես դասարանի թիմի մասին, եւ օրինակ եթե մեզ լսեն ինչ որ մասնագետներ, ինչ տիպի մասնագետ պետք է լինի, ինչ որակավորում, որ պետք է ունենա, որ միանա ձեր թիմին, եւ այլն եւ այլն, հա, այս ասենք ոնց որ մեդալի մյուս կողմը։ Դրանից հարց է տալիս, երբեւե նման հարց չէին տվել, ու իրականում շատ հաճելի է, որ այս հարցը ստացա, որովհետեւ հանրությանը հայտնի եմ ես, բայց իրականում ես իմ թիմի արգասիկն եմ,
Ես իմ թիմի առաջի ուղակի կանգնած պարողն եմ, բայց ամբողջ ծանր աշխատանքը անում է թիմը։ Մեր թիմը կարող եմ վստահ ասել նվիրյալներից հավաքված մարդիկ են, որոնք որ հավատում ու կիսում են այն գաղափարը, ինչը որ կա մեր կազմակերպության ներսում։ Դա կրթությունն է, դա ներդրումն է կրթության ոլորտում, դա հավատալ, որ ապագան կրթված քաղաքացուց է բաղկացած եւ պետք է այսօրվա երեխայի մեջ ներդրում անել, որպեսզի վաղ այդ երեխան կարողանա մեր ապագան ու մեր երեխաների ապագան ապահովել։ Ուրեմն մեր թիմում առաջի priority, ես մինչ օրս, քանի դեռ շատ մեծ չենք, իսկ մենք գնալով մեծանում ենք, անձամբ յուրաքանչյուր մարդու կարող եմ ասել ինքնուրույն եմ ընտրել, ասեմ ինչի վրա եմ հիմնական շեշտերը դնում։ Առաջի հերթին, ամենաառաջի հերթին, երբ որ մարդը գալիս է մեզ մոտ հարցազրույցի, ես հանդիպում եմ ու հենց կսկսում եմ, որ իմ համար մի հատ նպատակ կա հիմա, հասկանալ դու մեր դասանից ես, թե մեր դասանից չես։ Ծանով ես ուզում եմ ասեմ, ես կարևորում եմ իր մարդ տեսակը, ես կարևորում եմ, որտեղ գիտեք, մասնակետ կարելի է դառնալ ցանկացած ժամանակ, բայց մարդ կամ կասկավ արդեն չկա։ Ես միշտ կարևորում եմ, թե դու ինչ տեսակի մարդ ա գալի մեր թիմին միանալու, արդյոք ինքը հավատում է այն նպատակին, ինչին մենք հավատում ենք, գալիս ա միանա։ Կներես մի փոքր դրվագ, էլի անցած թե նախանցած շաբաթ աշխատանքային հանդիպում էի հենց Սուրենենց մոտ դասարանում, ու այդ օրը դիպվածով լույսերը տարել էին, ու հետաքրքիր փաստ ասեմ, էլի մենք տենց Սուրենի հետ վերցրեցինք սեղանը, առանձնացրեցինք, բակում դրեցինք, ովտեղ սկսեցինք խոսալ, համակարգիչ կար, զարյատկա կար, բան, բայց բանը, հետո Սուրենին ասում է, ժող, դե լույս չկա, մինչև 4-ը չի լինելու, գնացեք տներով, մարդիկ ասում են, չէ, ես մի քիչ զայրատկա ունեմ, մի քիչ էլ գործանեմ նոր։ Այդ պրոստը նաև այդ մոտեցման մասին եմ ասում, էլի, որ ասում են, գնացեք տուն, ժող, գնացեք տուն, որ բանը լի խաբար կանեմ, ասում, չէ, մի քիչ էլ զայրատկա ունեմ, մի քիչ էլ աշխատեմ նոր, էլի, ու տենց մինչև իմ դուրս գալիս բավականաչափ երկար է ես այնտեղ օֆիսում, ոչ մեկ տեղից չէ շարժում, ամեն մեկը հեռախոսով, ամեն կոմպով, ինչ-որ մեկ, ինչ-որ մի բանով բզբզում էին, էլի, տենց, էդ էլ այմ համար ցուցիչ իրականում, շատ կարևոր, էլի, կներես Սուրեն ջան։ Շնորհակալություն, Արտակ ջան, երկրորդ բանը, երբ կարևորում ենք, դա հավասարությունն է, այսինքն մեր կազմակերպությունում, ի դեմս ինձնից սկսած, չկան կարևորներ ու ոչ կարևորներ։ Օրգանիզմի նման ենք ապրում, չէ՞, ասենք չի կարա սիրտը վեկանա, ասի ես ամենակարևորն եմ, հիմա որ ասենք մի քանի ժամ լյարդը չաշխատի, դժվար է սիրտը կարողանա իրեն լավ կարևորը։ Լյարդի բանն է, ուզում ասել։ Ու տենց անեկդոտներ շատ, քան չեմ ուզում նաև անեկդոտների շատ, հիալոգյան նրանում է, որ ամենա փոքր գործ անողն է, ունի հավասարապես կարևորություն։ Եվ սա ընտանիքի մոդելի նման է, որտեղ որ գիտեք, հատկապես ստարտափը, ինքը մենք հիմա ոնց որ ստարտափ ենք, եւ ինչի է նման ստարտափը, օրինակը շատ ենք վերում, ոնց որ քեզ սախթումը բարձրացնեն սամալյոտով 3000 մետր վերև, հետո սախթումին գցեն սամալյոտից, ու ամեն մեկի ձեռը մի հատ դետալ տան, մի հատ գորդիկ, մի հատ բոլտ, մի հատ բան, ասեն օդում դի սամալյոտ հավաքես, որ չընկնես սաղ ջարդու փշուրի մեջ։ Ու ժամանակ դու հասկանում ես, որ կապ չունեն, դաժեն մի հատ ուժուր բոլտ, այսպես մի հատ բոլտ բռնողը, եթե չկա այդ բոլտը չձգի, մեկա սամալյոտը պատրաստ չի լինի։ Այ մենք այդ մոդելով ենք աշխատում, ու թվում բոլորը կարևոր են, բոլորը հավասար են, ու չկա այդ իմ գործը, չի այդ իմ բանը, մենք բոլորս անում ենք այն գործը, ինչ անհրաժեշտ է մեր նպատակին ու մեր միսիային հասնելու համար։ Այս մեր մոդելն է, այս մեր աշխատելու ոճն է։ Հետո ես կարամ մի բան ասեմ, ես մեծ ճանապարհ եմ անցել, ինքս մինչև այս ամեն ինչի մեջ նաև 11 տարի զինվորական եմ։ Ես սովորել եմ ինչա նշանակում կարգապահություն, ինչա նշանակում ոչ մեկ քեզ չի հարցնում, ժամանակ ունես, չունես, քանի օր է քեզ պետք, քեզ հանձնարարություն են տալիս ու ոնց ուզում ես գնա բակից դուրս արի եւ այլն։ Այսինքն ես նաև սովորել եմ զինվորական կարգապահություն, ծանր իրավիճակում աշխատել, ստրեսային իրավիճակում արդյունք տալ,
Եվ այլն, եւ այլն, ու ես միշտ երազում եմ ինքը ստեղծել այնպիսի աշխատավար, որտեղ ես կերազեմ աշխատել։ Իմ անցած ճանապարհից վերցնելով լավ ու վատը, լավ ղեկավարի ու վատ ղեկավարի հատկանիշներն ու հմտությունները, ում կուզեի նմանվել, իսկ ում չէի ուզենա նմանվել եւ այլն։ Ձևավորեցինք այնպես թիմ, որտեղ մի հատ էլ կարևոր պայմանն է, որ առավոտը զարթնենք, ասենք թե ուզենամ գանք աշխատանքի, հանդիպենք թիմի հետ, եւ այլն, եւ ոչ մի դեպքում հանգած չլինի, որ էլի պիտի գործի գնամ եւ այլն, որտեղ դու պիտի իրոք սիրես քո արածից кайֆ ստանաս։ Հիմա մենք այդպես ենք աշխատում։ Չէ, ֆանտաստիկ է։ Հա, մեկ էլ բաց թողեցի, օրինակ հիմա ունեք թափուր հաստիկ կամ Հա, մենք հիմա հատկապես անընդհատ ունենք թափուր հաստիկ, քանի որ մեծանում ենք եւ հատկապես Միացյալ Նահանգների շուկայի համար ենք գործանում։ Մենք ունենք հիմա թափուր հաստիկներ, օրինակ հենց հիմա հայտարարություն ունենք front-end մասնագետների, որոնց փնտրում ենք junior-ից մինչեւ mid level, մինչեւ senior։ Մենք ունենք project manager-ների, executive project manager, executive of CEO, այսինքն իմ օգնականի հաստիկ, ունենք back-end development-ի հաստիկ, ունենք community manager-ի հաստիկ, այս պահին ազատ։ Իրականում ես ավելին ասեմ, քան որ այսպես դժվար ձեզ հիշեք, դուք առաջարկում եմ կամ անձամբ image-ին Facebook-յան հետևեք, կամ դասարանի Facebook-յան կամ LinkedIn-ի էջին հետևեք մասնագիտական ինֆորմացիա ստանալու համար, եւ մենք այնտեղ անընդհատ թարմացնում ենք, թե ինչպիսի մասնագետների կարիք ունի մեր մեծ ընտանիք։ Հա, շնորհակալություն այդ մասով էլ թարմացնելու համար, եւ մի հատ էլի սենց ավանդական հարցերի շարքին, հա, որտեվ ես իհարկե դասարանը շատ լավ է, որ իր մեջ ունի տենց այն սենց վե գաղափարը, հա, այդ միսիան, որը վերցրել է իր վրա ծանր միսիան տանում առաջ, բայց վերջի վերջո ինքը կարելի ասել ստարտափ է, եւ ստարտափների համար մի քանի կարևոր բաներ կան, ու ամենակարևորը այդ տվյալ երկրի այդ ստարտափ environment-ի, այդ էկո համակարգի, ու ստարտափները մեկը մյուսին փոխգործակցության, փոխօգնության, գիտելիքի, փորձի եւ ամենակարևորը հնարավորությունների փոխանակման մասով, հա։ Կուզեմ, որ մի քիչ գնահատես ընդհանրապես Հայաստանը ստարտափի համար, ստարտափ ստեղծելու համար կամ թեջ բիզնես սկսելու համար ընդհանրապես քո պատկերացմամբ, քո գնահատմամբ ո՞նց է։ Նու իհարկե նաև պետք է փաստել եմ փաստը, որ կոնկրետ դասարանի դեպքում ինքը նաև ունի այդ իմ ասած վ գաղափարը, հետեւաբար մի քիչ որպես ստարտափ դուք առանձնանում եք, բայց էլի տեխնոլոգիական ստարտափա, ու ամեն դեպքում ինքը պետք է որոշակի պայմաններով աշխատի շուկայում, հա։ Կուզեմ մի քիչ Հայաստանի հնարավորությունները ընդհանրապես որպես երկիր փորձենք գնահատենք, քո 12 տարվա փորձը, ձեր թիմի 12 տարվա փորձը, եւ իհարկե ինչ անենք, որ բարելավենք այդ, հա, հաշվի առնելով նաեւ կրթության բացերը, հա, ինչ անենք որպես digital tech business Հայաստանում կայանանք, որովհետև վերջի վերջո մենք հասկանում ենք, որ այնպես բիզնես պետքա ստեղծենք, որտեղ որ մեր արտահանման հիմնական product-ը հնարավոր լինի թվայնացնել։ Մենակ այդ դեպքում մենք կարանք մեծ ծավալներով արտահանենք, էլի, թե չէ պղնձի համքը հանքահունք արտահանելով երկար չեն ձգի։ Շատ լավ հարց է տալիս Արտակ ջան, հիմա բաժանեմ դրական մասերը շատ քիչ են, դրա համար նշեմ դա ու անցնեմ բացական։ Դրական մասերից մեկը եւ երևի հիմնական մեկը այն է, որ նենց հաստատվել, որ մեր ազգը հատկապես ունի ֆանտաստիկ պոտենցիալ գիտության եւ տեխնոլոգիայի մեջ։ Այսինքն ունի, այսպես ասած, ժողովրդական լեզու մաթեմատիկական ուղեր, ունի բարձր տրամաբանություն, ունի կրեատիվություն,
Եվ ամենակարևորը ունի ձգտում աշխարհին ցույց տալ, որ մենք փոքր ենք, ասում մենք քիչ ենք, բայց մեզ հայեր են։ Ունի այդ ձգտումը աշխարհին ապացուցել, որ կարա աշխարհի տարբեր ոլորտներում game changer։ Որտեվ եթե իրոք գնաս հետ նույնիսկ աշխարհի պատմության մեջ, ինչքան հայ մարդ է եղել, որ գյուտ արել, փոփոխություն ամացրել, ֆանտաստիկա է, այս փոքր ազգից ինչքան մարդ է դուրս եկել, որ աշխարհի մակարդակով փոփոխություններ անել։ Այդ մեր մարդկային պոտենցիալը։ Հիմա ամենավատ բանը, մենք չունենք որևէ միջավայր, զրո նպաստող միջավայր։ Այս ամենամը պետության տեսանկյունից չեմ էլ ուզում խոսալ։ Պետությունը բացի մենք արդեն մեր մեջ լավ արտահայտություն ունենք, ասում ենք պետությունը կարևորը չխանգարի, ջհանդամ թող չօգնի, բայց կարևորը չխանգարի, որտեղ եկել էինք ասել էինք դրա պետությունը որևէ միջավայր չի ստեղծում որևէ ստարտափի համար։ Մի երկու հատ բաներ ունենք, արտոնություններ, բաներ եւ այլն, բայց դրանք իրականում մեծ ոչ մի փոփոխություն չեն կարող անել։ Ամենամեծ խնդրեմը, որ մենք ունենք, դա կադրային սուղմը։ Ասենք հիմա մենք ունենք Հայաստանում ընկերություններ, որոնք գիտության մեջ, օրինակ CRISPR ընկերությունը, CRISPR-ը այսօր աշխարհի մակարդակով արդեն ընկալելի, ընդունելի եւ ամենամեծ աշխարհի ընկերությունների կողմից համագործակցող կառույց է, որը տեխնոլոգիա, գիտություն է ստեղծում։ Հա, ու այդ մարդիկ չեն կարողանում այն մարդ գտնել, որը գիտությունից բանա հասկանում, որը գիտնականա, պատրաստ է research անել, հետազոտություններ անել, արդյունքներ բերել եւ այլն։ Ինչի, որտեղ մեր պետությունը գիտությանը որևէ առաջնահերթություն չի տալու։ Գիտնականը մեզ մոտ աղքատ, չգնահատված մարդն է։ Ահա որը, ասինքն մարդը, որը պետք է թռիչքն ապահովի, իր մասին ոչ մի չի խոսում։ Գիտության մարդը ստանում ասենք մի 34-60,000 աշխատարս պատկերացնում։ Ամենամեծ խնդրումներից մեկը հենց այն է, որ մեր պետությունը որպես priority, ոնց որ արդեն ասեցի, կրթություն, գիտություն, տեխնոլոգիա, պիտի իր համար առաջնահերթություն ունենա։ Ոնց ուզում է, դա պիտի իր հնայից մեծ կտորը տրամադրվի, որպես մարդիկ ստեղծեն, արարեն, առաջ գնան, ունենան անհրաժեշտ միջավայր, որ թռիչքներ կատարեն եւ այլն։ Ոչի կարա գիտնականը սովաս ծառավ ընդնի դռնելու, որ մի $1,000 մեկից ճարի, որ մի հատ գիտական փորձ անի, սա աբսուրդ է, էլի։ Ասենք մարդ Իլոն Մասկը այսօր գտել է ոնց անձամ թռնի հասնի տիեզերք, մենք չենք կարողանում մեր գիտնականին $100 աշխատանք տալ։ Սրանք ամենամեծ խնդիրներն են։ Հետևաբար որպես ստարտափ Հայաստանը նպաստավոր չի ցավոք սրտի։ Որպես փոքր պետություն, որտեղ որ փոքր բնակչություն ունեցող բան եւ այլն, սա հա հեշտ է, այսինքն փորձարկես, տեսնես, լավ է, ոնց է բան եւ այլն, բայց այս դեպքում քո սա ֆինանսավորումը բան պետք է դրսի ծնի, դու Հայաստանը որպես պիլոտ ձևաց, բայց եթե ուզում ես Հայաստանի ներսում ստեղծվես, դառնում է մի հատ բան, այնենց մարտահրավեր էլ դուսս, այսինքն էդ էլ է խոսում մեր տղեկի ու մեր տեխնոլոգիական աշխարհի մարդկանց այն ձգտում ունենալու, չհանձնվելու բանի, որ փաստացի սենց ասեմ, եթե օրինակ եմ ասում, Ամերիկայում հաջողության հասնելու համար օրինակ եմ ասում, 10 ժամա պետք, մեզ 150,000 ժամա պետք, որ այդ հաջողությանը հասնենք, ու մեր Հայաստանի ապրող տղեն աղջիկը 150,000 անգամ ավելա վիզ դնում, որ հասնի այն հաջողության, ինչը կարելի էր հասնել Միացյալ Նահանգներում։ Չէ, իսկապես շատ դաժան իրականություն փաստեցիր։ Ես էլ մեկ-մեկ տենց, որ առնչվում եմ այդ դաժան իրականությանը, տենց, չգիտեմ, չեմ գտնում, նու, սենց ասեմ, ելքը գտնում եմ, ու միակ ելքը, որ ամեն մեկը իր տեղում, իր չափով լինի։ Ուղղակի պետք է այդ իր տեղ ու իր չափը ճիշտ ճիշտ վերաբաշխի կամ վերադիրքավորվի, էլի, որ ամեն մեկը իր տեղում լինի։ Ինչևից եմ, ես ամեն դեպքում հույս ունեմ ու վստահ եմ ու հավատացած եմ, որ մարդիկ կան Հայաստանում, չգիտեմ, քո նման, նույն
Crispens ժողովրդի նման, նույն էլի մի շարք տենց շատ լավ, ֆանտաստիկ ընկերներ ունենք, ովքեր որ հենց աշխատում, արարում են ու պրինցիպիալ Հայաստանում են այդ ամեն ինչ անում, ու ես վստահ եմ, որ իրանք իրանց գործով, իրանց արածով, իրանց սենց ասած ժամանակի ռեսուրսների, իրանց կյանքի ներդրումով հասնելու են ի վերջո այն նպատակին, որ ինչ որ ժամանակ հետո այդ մարդկանց մոտ կճտա այդ բանը, էլի այդ բանը կմիանա, այդ Tumblr-ը կմիանա ու իսկապես կհասկանանք, որ Հայաստանի զարգացման ապագան, միակ ապագան այդ քո ասած երեք ուղություններն է, հա, կրթություն, գիտություն եւ իհարկե տեխնոլոգիաներ, այդ երեք ուղություններն է, որոնք որ պետքա առաջ տանենք։ Գիտե Սարդակ ջան, շատ кайֆ այն փաստը, որ մեր ստարտափները, որոնք որ հասնում են հաջողության ու կապչունի Հայաստանից, թե հայա, բայց արտասահմ Ամերիկայում կամ այլ երկրում ասեմ, մեր մեջ, մեր community-ում, հա, մեր տեխնոլոգիական աշխարհում, մեր այդ բանը ինձ լավ է դրված, ես դրանով հիանում եմ, որ ուզում են փոխանցեն իրար այդ փորձը, գիտելիքը, որտեղ success-ի հասած ստարտափ, ասենք նույն CRISPR, նույն օրինակ 8 միլիարդ valuation ունեցող Service Titan-ը, որը Հա միանգամայն հանգնում հայ տղեկի կողմից ստեղծված ընկերությունն է, Pixar-ը եւ այլն, հա, բոլոր sense, ինչքան թվարկեմ, հա, կարելի է թվարկել, բոլորը հաջողության հասնելուց հետո ասում են, ինչքան շատ փոխանցենք, որ ավելի շատ հաջողության հասնեն ստարտափները, ավելի շատ յունիկորնի գնան, ավելի շատ միլիոններ աշխատեն եւ այլն, այնքան մեր երկիրը շահի ու առաջնում է։ Այս mindset-ը շատ կարեւոր է, այս մտածելակերպը, որ մարդիկ հասկանան, որ sharing is caring։ Հա Հաջողության հասնելով պետք է նաեւ կիսվել այդ ունակություններով, այդ բանով, որովհետեւ մենք փակ սահմանափակ երկիր ենք, բլոկադայի մեջ ապրող եւ այլն, եւ այդ հաջողությունները չենք էլ հիմա մենակ լսում ենք ու կարդում ենք, սա 7 միլիարդ, չգիտեմ, նա 70 միլիարդ, նա թռավ տիեզերք եւ այլն, բայց դա չենք կարողանում բաժանենք ճանապարհային քարտեզի ու տեսնենք իրական մտեր հասնելու համար ինչ արեց այդ մարդը, ոնց ճղեց աշխարհը, էլի այս օրինակը բերեմ, ինձ թվում է շատ լավ օրինակ է, էլի մեր ազգի մեծ մասը ցավոք սրտի կյանքը պատկերացնում է կինոյի այս կողմի նման, այսինքն երբ որ դու կինոն նայում ես, դու տենց ժամ 40 րոպե նայում ես, ասում ես, որ այսինչ հավես կինոյեր թույներ, բայց պատկերացում չունես, թե այդ ժամ 40 րոպեն ստանալու համար ինչքան քանակությամբ մարդիկ, ինչքան տարի տանջվեցին, ճաղվեցին մեջտեղից, որ դու այդ ժամ 40 րոպեն վայելես։ Ասում ես, մեզ դումա այդ ենց ա, դենց այս ենց այս ժամ 40 րոպեն ա ու սաղ թույն ա, բայց իրականում ասենք 10 տարի նկարվել ա, ոնց էր, ամեն մորացը, 10 տարի նկարվող ֆիլմեր են, որ 10 տարի նկարվել են։ Հա։ Իրականում Ամերիկա, Ամերիկա, մի անգամ Ամերիկայում ասենք ֆիլմը, մարդը մենակ 7 տարի կաստինգ ա արել։ Այդ չգիտեմ, բայց շատ հետաքրքիր համատեղություն արեցիր, որտեղ շատ ժամանակ մարդիկ կինոների նկարման մասին պատկերացնում ենակ Ջեկի Չանի են ֆիլմերի վերջում այդ ուրախ կադրերից, չէ՞, մենակ էդ են պատկերացնում, դրանց թվում է թե ֆիլմ նկարել, այդպես cool կլեովի process-ը, էլ չեն ասում այդ մարդը, որ ընկնում է, ցավում է ախար, չէ, կամ հենց այդ է խնդիրը, մենք պետք է հասկանանք, որ ցանկացած հաջողության հետև կանգնած է 24 ժամ քրտնաջան աշխատանք, հետևողական ու ամենակարևորը սխալվելով, սխալվելով, մարդիկ պիտի հիշեն, որ սխալվել այդ օքեյ է, այդ հակառակը ամեն անգամ, երբ որ սխալվում ես, դու ստանում ես շանս կատարելագործվելու, ավելի բան մի բանի վրա չվարվելու, նոր բան սովորելու, ու նույնը կրթության մեջ է, երբ երեխան սխալվում է, ոչ թե դու պիտի իրան քննադատես դրա համար, այլ հասկանաս, որ այ հենց հիմա դու ունես ֆանտաստիկ շանս իրան նոր բան սովորացնել, որտեղ սխալվել է, ու տենց էլ հենց կյանքն է ու հաջողությունն է, դու ընկնում ես
վերես կամ բացվում է, դրաမှ էլ նոր բան ես սովորում։ Հա։ Դա խոհում ես, հետո նորից ես վեր կանում։ Ու տենց են հասնում հաջողության, որ սա գունավորներ, սա հաջողակ կլինեն ու սա չգիտեմ ինչ։ Հա։ Իրականում շատ ֆանտաստիկ է, հետաքրքիր, կարևորը շատ սովորեցնող։ Ես կրկին փաստեմ, որ իդեպ քո անձնական պրոֆայլը դասարանի Facebook եւ LinkedIn էջեր արդեն duplicate եմ արել մեր այս լայվի տակ եւ մենք մի հատ մեկնաբանություն ունենք Գուար Նիկողոսյանն ասում է սոցիալական մանկավարժում կարող եմ մասնակցել ենթադրելիա աշխատանքի հայտարարությունների մասին որտեղ հենց այդ ժամանակ համընկավ կարծում եմ որ ամեն դեպքում թող հետևի էջին կամ գրի ձեզ հա Գուար ջան ինձ թվում է այտենց ավելի հեշտ ու արագ կարողանա կողնորոշվել Սուրեն ջան շատ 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 իսկապես շատ շնորհակալ եմ որովհետև էլի եմ ասում իմ ցավացողին բալևոյ տոչկենա կրթությունը որտեվ ես ինքս միաժամանակ ներգրաված լինելով եւ այսպես ասած ավանդական կրթական համակարգին նաեւ ունենալով սեփական կրթական նախագիծը Smartology-ին որի աջով որ հիմա այս լայվն ենք անում ես իրականում շատ լավ հասկանում եմ որ մենք մի հատ ավելի մեծ բաց ունենք ավելի մեծ գեփ ունենք այդ դպրոցական կրթությունն է որովհետև մինչև այնտեղից մարդը գալիս է մինչև մենք փորձում ենք այդ մարդուն արդեն ձևախախտված վերափոխենք դարձնենք իսկական մասնագետ հանրության արժանի անդամ այդ ժամանակ եւ շատ ժամանակ է գնում եւ շատ ռեսուրսներ բայց կարանք մենք ի սկզբանե ակունքներում ճիշտ ֆիլտր դնել եւ այդ ֆիլտրի արդյունքում արդեն ձևավորված կերպարը գա ու մնամնակ իրան ցենց ասած այդ միսու արունը կպցնել այդ ողնաշարը ամուր լինի այդ մասով մեծ շատ մեծ ֆանտաստիկ առելի աշխատանք եք անում դուք շնորհակալություն այդ նվիրումի համար եւ հուսով եմ որ ոչ մի պրիգրադա հայրեն ոնց է սահմանափակում չի կարող ձեզ ընկճել ձեր բռնած ուղուց որովհետեւ ասում եմ ճիշտ է դժվար է ճիշտ է կան ինչ-որ խնդիրներ բայց նվիրյալը հենց դրանով է նվիրյալ որ սահմանափակումներն իրան ուժեղացնում են ոնց ասեցի շնորհակալություն քեզ դրա համար Սուրեն ջան Արտակ ջան ես էլ շատ շնորհակալ եմ հրավերի համար եւ ես հնարավորության համար առանձնատուկ շնորհակալություն եմ ուզում հայտնել մեզ հիմա հետևորդներին ու լսողներին մարդիկ ովքեր ժամ ու կես դիմացան մեզ շնորհակալություն հուսով եմ չկա շատ չձանձրացրեցինք ձեզ այլ կարողացանք հետաքրքիր ահել մեր զրույցը իրական ասելիքները այո շատ են խնդիրները նաև շատ են եւ նմանատիպ հարթակները եւ նմանատիպ հնարավորությունները շատ կարեւոր են ազատ ֆորմատով ազատ զրույցի եւ ոչ թե սահմանափակված ու մենք եթե խնդրում ենք լրագրողը որը որ գիտի որ ունի ժամանակ կոնկրետ միսիա կոնկրետ նպատակ այս ազատ զրույցը շատ հետաքրքիր ֆորմատ կներես հետաքրքիր ռիմարկա անեմ ես իրականում ստացել եմ առաջարկ այս Zoom room-ի ֆորմատը հովանավորության ես մերժել եմ այդ առաջարկը անկեղծած եմ մենք այդ մասին խոսացինք որ դու էլ ասացիր որ տես նմանատիպ առաջարկներ ընդհանուր sense ինչ որ հովանավորության ես էլ չեմ ուզում կախված լինեմ ինչ որ մեկից որովհետև այդ ինձ հնարավորություն է տալի հավասարաչա եւ ասել որ օրինակ այսինչ բանը լավ է եւ հավասարաչափ ասել այսինչ բանը վատ է ես տեսնում եմ performance ես տեսնում եմ ուղղություն ես տեսնում եմ լավ ուղղություն ես փորձում եմ իմ ֆոկուսը եւ իմ հետեւորդների եւ մեր էջի դիտողների ֆոկուսը ուշադրությունը հրավիրել այդ լավի վրա ու կարելի է բարձրաձայնել վատի վատի մասին չմոռանալով վատը բայց ֆոկուսը հիմնականում mindset-ը լինի հիմնականում դրականի լավի ու այդ performance-ի մասով որ հնարավորությունների վրա որը որ կարա ունենա ցանկացած մարդ ցանկացած չգիտեմ մտածող մարդ ստեղծի արարի չգիտեմ ես տենց մոտեցում ունեմ
Ես առաջի անգամ ասեցի, էսի եթերից թեմայից դուրս էր, ըստեղ էլ դու տենց քո հմտություններով փորձե կարողացար էլ ինձ իմ բանից այդ կարիայի պատյանից դուրս հանել։ Արտակյան, քեզ նույնպես շատ շնորհակալ եմ քո կատարած աշխատանքի, ես քեզ արդեն երկար տարիներագիտեմ եւ հետեւում եմ եւ տեսնում եմ, ես կարծում եմ, որ ամենակարևոր բաներից մեկը, անկախ ինչպիսին է միջավայրն ու իրավիճակը, դու կանես այն գործը, ինչում դու լավ ես, մասնագիտացած ես, եւ ամեն մարդ եթե իր գործը լավ անի, մենք իսկապես մի օր վերջապես կապրենք այնպիսի Հայաստան, ինչպիսին ուզում ենք, եւ դու քո մասնագիտության մեջ քո գործը նվիրյալ երկար ժամանակ անում ես ու լավ ես անում։ Ես ուսում եմ, որ ամեն մարդ մի օր կհասնի նրան, որ ոչ թե կապրի ուրիշի կյանքով, կամ կխափնվի նրանով, որ ինքը պետք է ապրի ուրիշի կյանքով, այլ իր կյանքում կունենա իր գործունեությունը, մասնագիտությունը, իր այդ արդյունքը, ու օրինակ պետությունից էլ կպահանջի, որ պետությունը այն միջավայրը ստեղծի, որ ինքը այդ իր գործը լավ անի, ոչ թե պետությունը կուզենա, որ մենք ապրենք պետության կյանքով, այլ հակառակորդենք մեր կյանքով ապրենք, պետությունն էլ ծառայի հասարակության համար ճիշտ միջավայր ստեղծելու։ Արտակ ջան, քեզ էլ շատ շնորհակալ եմ քո մասնագիտական գործունեության համար, շնորհակալ եմ մեր հետևորդներին մեզ լսելու համար, ինձ թվում է մենք դեռ առիթներ շատ ունենանք շփվելու ու խոսելու, հատկապես քովիդի շրջանակներ, որտեղ սկզբում դու խոստացար, որ շատ կօգնես։ Այո, այո, չէ, այդ միանշանակ ես այո խոստացել եմ, որ քովիդի շրջանակներում անձամբ աջակցելու եմ, այնց որ այդ խոստումը ուժի մեջ է ու հնարավոր բոլոր լավագույն ձևերով։ Սա շատ շնորհակալություն Սուրեն ջան, այս ուրախ նոտայի վրա ուզում եմ ավարտենք, էլ չեմ ուզում երկարացնել, որ այս էնթուզիազմը ու այս վարակիչ տրամադրությունը շարունակի ռեզոնանս տալ։ Սա իսկ մեր հետևորդներին ուզում եմ ասել, որ այսօր մենք զրուցում էինք Սուրեն Հալոյանի հետ դասարան կրթամշակույթային նախագծի համահիմնադիրներից մեկի, եւ խոսելություն էինք նաեւ կորիզեյեմ համադպրոցական մրցաշարի մասին։ Մանրամասները մեկնաբանություններում, կոմենտներում դրել եմ հղումները, տեսանյութը կնայեք, բարի երեկո, բարի երկուշաբթի երեկո, հաճելի տրամադրություն, լավ մնացեք, բարի գիշեր։